promise and must make sure that Kyiv fulfills the Minsk agreements, and I do hope that this will happen. Other questions? We have already agreed on a date. I don't know about protocol matters. It will happen within 2 weeks. So colleagues are tired probably already. I have not commented these statements by this person because he has lost. Իրավական ապահովման բաժնի պետ Մարգարիտ Ազալիբեկյանին եւ ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոդոյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք մի առաջարկության մասին, որով նախատեսվում է փոփոխել տեղեկություն ստանալու իրավունքի խախտման համար վարչական պատասխանատվության չափը։ Առաջարկությունը ներկայացրել է Արդարադատության նախարարության ինֆորմացիայի ազատության կենտրոնը։ Այժմ կխնդրենք Տիկին Դոդոյանին մանրամասներ ներկայացնել։ Այնուհետև կշարունակենք հարցերով։ Տիկին Դոդոյան, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչը հիմք հանդիսացավ, որ նման նախաձեռնությամբ հանդես եկաք։ Շնորհակալություն։ Ինֆորմացիա ազատության կենտրոնը հանրագիր էր ներկայացրել տարեվերջին Արդարադատության նախարարություն մի նպատակով, որպեսզի վերանայվեն վարչական պատասխանատվություն սահմանող վարչական պատասխանատվության չափերը, որոնք պետք է կիրառվեն տեղեկություն ստանալու իրավունքը խախտող պաշտոնյաների նկատմամբ։ Ինչու նման նախաձեռնություն եւ ինչու հիմա պետք է արձանագրենք, որ տեղեկատվության ազատության ոլորտում արկային բազմաթիվ խնդիրներ, որոնց մի մասը թեև լուծվում են, բայց մի ստվար զանգվածը, օրինակ, լիարժեք պատասխանների ներկայացվող պահանջները, հարցումների պատասխանները չուշացնելը, սրանք արդեն բավականին մեծ ծավալով խախտումներ ենք մենք արձանագրել վերջին տարիներին եւ մյուս կողմից չկա որևէ կանխող, զսպող մեխանիզմ, որը կարող էր այս պրակտիկան որոշակիորեն բարելավել։ Եվ այդ նպատակով մենք մեր քննարկումների արդյունքում նաև հենվելով մեր ավելի քան 20-ամյա փորձի վրա եկանք այն եզրահանգման, որ այնուամենայնիվ վարչական պատասխանատվության նորմերը եթե լինեն պատշաճ մակարդակի եւ նաեւ պատշաճ կիրառվեն, դրանք կարող են ունենալ լուրջ կանխարգելող գործառույթ, որոնք կարող են կանխել հետագա ապագա խախտումները։ Եվ այն նաեւ միտքն էր, որ մինչեւ ցավոք սրտի պաշտոնյան, այսպես անձնապես վնաս չի կրում իրավախախտումը թույլ տալու հետևանքով, հետագա խախտումները գործելիս զսպող որևէ մեխանիզմ չկա։ Եվ դրա համար նաև որոշեցինք, որ համարժեքորեն, այսինքն միջին աշխատավարձին չափին համարժեք, պետք է նաև որոշակիորեն բարձրացնել 189.7 հոդվածով սահմանված վարչական պատասխանատվության չափերը, ընդ որում այս պատասխանատվության չափերը կրկին մեր կազմակերպության նախաձեռնությամբ էին ընդունվել 2003 թվականին դեռևս եւ երբևէ չէին վերանայվել նախորդ 18 տարիների ընթացքում։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ Արդարադատության նախարարության ներկայացուցիչների խոսքը փոխանցենք։ Խնդրում եմ ներկայացնեք, թե գործող օրենքով որքան է չափը, առաջարկությամբ որքան է դառնալու եւ դրական եզրակացություն Արդարադատության նախարարությունից կա, նախագիծը դրվել է շրջանառության մեջ, կասեք գործնականում մենք ինչ արդյունք ենք ունենալու ըստ ձեզ։ Ուրեմն գործող իրավակարգավորումների համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 189.7 հոդվածով սահմանված են հետևյալ կարգավորումները։ Տեղեկատվությունը ապօրինաբար չտրամադրելու արդյունքում նախատեսված է դույժի կիրառում նվազագույն աշխատավարձի 10 պատիկից 50 պատիկի չափով Տիկին Դոդոյանի կողմից ներկայացված նախագծով առաջարկվել էր նշված տուգանքի չափերը բարձրացնել, դարձնելով նվազագույն աշխատավարձի 30 պատիկից մինչև 70 պատիկի չափով տուգանքի չափ, ինչպես նաև նույն խախտումը, եթե երկրորդ անգամ կրկնվում է, Վիվոյով սահմանված են հստակ կարգավորումներ նվազագույն աշխատավարձի
50-պատիկից 100-պատիկի չափով, իսկ առաջարկվող փոփոխություններով նախատեսվում է նվազագույն աշխատավարձի 100-պատիկից մինչև 150-պատիկի չափով տույժի կիրառում։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված էր հետևյալով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նորմի գործնական կիրառման արդյունքում առաջացած խնդիրները վկայում են, որ համապատասխան տուգանքի չափերը այդքան էլ չեն ծառայում իրենց նպատակին, տեղեկատվության տրամադրման մասով ձևավորված պրակտիկան վկայում է այն մասին, որ բազմաթիվ են անհարկի մերժումները, թերի պատասխանների ներկայացումը, ուղղակի պատասխան չտրամադրելը եւ շատ քիչ տոկոս են կազմում օրինական մերժումները, որպիսի պայմաններում նաեւ հաշվի առնելով, որ առաջին անգամ նշված հոդվածը լրացվել է Vivo-ով միայն 2003 թվականի դեկտեմբերի 1-ի փոփոխություններով, միգուցե այն ժամանակվա կարգավորումներով բավարար է եղել այդ տուգանքների չափերը, իսկ արդեն բավական ժամանակ է անցել, պրակտիկան վկայում էր, որ անհրաժեշտ են որոշակի փոփոխություններ կատարել։ Միևնույն ժամանակ նշեմ, որ փոփոխությունների կատարումը բխում է նաև մեր կառավարության 2019 թվականի դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունից, այնտեղ հստակ նպատակներ, ի թիվս այլ նպատակների սահմանված է նաև վարչական տույժերի չափերի վերանայում։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ Տիկին Միքայելյան, դուք էլ կանդրադառնաք, մինչ այս փոփոխությունները մենք ամեն դեպքում կարգավորումներ ունենք օրենսդրական, դրանք որքանով են գործում եւ ունենք դեպքեր պատասխանատվության, թեկուզ այս փոքր չափաբաժնով, վարչական պատասխանատվության չափաբաժնով, բայց ամեն դեպքում եղել են դատական գործեր, որ պատասխանատվություն են կրել։ Իրականում տեղեկատվություն ստանալու ոլորտը երևի թե այն ոլորտն է, որ բոլոր պետական մարմինները իրենց գործունեության ընթացքում առնչվում են, որովհետև ցանկացած պետական մարմին երևի թե օրվա կտրվածքով բազմաթիվ դիմումներ է ստանում, որոնցով հայցվում է տարբեր տեսակի տեղեկատվություն, ընդ որում հարկ է նշել, որ ոչ բոլոր դեպքերում է իրոք որ տեղեկատվությունը ենթակա է տրամադրման, որովհետև քաղաքացիները ընդհանրապես երբեմն չեն տարանջատում, իրոք դա տեղեկատվություն է, օրինակ տեղեկատվություն ստանալու դիմումների ներքո ցանկանում են ստանալ ինչ-որ իրավական նորմի մեկնաբանություն, որը բնականաբար այս պարագայում չի կարող դիտվել որպես տեղեկատվություն։ Հետևաբար կան իրոք դեպքեր, երբ որ տեղեկատվության տրամադրումը հիմնավոր է, որովհետև դա ինչ-որ տեղեկատվություն չի դիտարկվում։ Բայց բնականաբար պրակտիկան ցույց է տալիս ու նախագծի հիմնավորման մեջ ևս ներառվել այն հանգամանքը, որ շատ հաճախ են լինում անհիմն մերժումները, երբեմն ուղղակի չի մերժվում դիմումը անձի, բայց այնպես է պատասխանը, որ ակնհայտորեն անձը իր ակնկալվող տեղեկատվությունը չի ստանում։ Բնականաբար մեխանիզմը սրա դատարան դիմելն է, որպեսզի պարտավորեցնեն պետական մարմնին, ով որ չի տրամադրել տեղեկատվությունը, տրամադրի տեղեկատվություն, միաժամանակ պահանջելով նաև վարչական տույժ կիրառել տեղեկատվություն չտրամադրողի նկատմամբ, բայց հաշվի առնելով դատարանների ծանրաբեռնվածությունը, որ դատական գործերը դատարանում քննվում են շատ երկար ժամանակ, բնականաբար շատերը կխուսափեն դատարան դիմելուց, հաշվի առնելով, որ որոշակի տեղեկատվություն ստանալը կոնկրետ ժամանակի համար է, օրինակ հաշվի առնելով, որ գործը կարող է դատարանում քննվել 3 տարի, բնականաբար այդ տեղեկատվություն ստանալու արդիականությունն ու անձի համար կարևորությունը 3 տարի հետո կարող է նույնը չլինել։ Դրա համար շատերը խուսափում են, երկրորդ հնարավոր է նաև մտածում են, որ նախ տեղեկատվությունը շատ ուշ ենք ստանալու ինձ համար արդիական չի այլևս, բացի այդ տուգանքի չափերն էլ այդքան մեծ չեն ու ինչպես նշվեց արդեն զսպող մեխանիզմ չունեն, որովհետև եթե կիրառվի օրինակ վարչական պատասխանատվության միջոց 20,000 դրամ, բնականաբար դա այդքան էլ զսպող մեխանիզմ չի լինելու, իսկ նախագծի հիմնավորման մեջ նշվել է, որ որպես վիճակագրություն, որ այդ վարչական տույժի հիմա գործող կարգավորմամբ սահմանված տույժի չափը նվազագույն աշխատավարձի շատ քիչ տոկոսն է կազմում, մոտավորապես 5-ից 28%, որը բնականաբար չի կարող այդքան զսպող մեխանիզմ լինել եւ ուսումնասիրելով տարբեր երկրների փորձը, որտեղ ընդ որում երկրներ կան, որտեղ այդ վարչական տույժի տեսակը կոնկրետ է իրավախախտման համար կարող է մինչեւ 60% հասնել նվազագույն աշխատավարձի, դրա համար որոշվեց հանրագրին ընթացք տալ, հաշվի առնելով ոլորտի կարևորությունը եւ իրականում առկա խնդիրները, ընդ որում քանի որ դատական գործերի մասն էր խոսքը գնում, դատական գործերը իրականում այդքան էլ շատ չեն այս ոլորտի հետ կապված, նաեւ երևի թե իմ նշած պատճառներով,
գործերի երկարքնություն, անձանց կողմից ուղղակի ժամանակը չկորցնել եւ այլն, իհարկե դատական գործեր կան, որոնք եւ քաղաքացիների օգտին են եւ պետական մարմինների, բայց այստեղ էլ կան խնդիրներ, որտեղ հաճախ քաղաքացիները ուղղակի պարտավորեցման հայց են ներկայացնում որոշակի տեղեկատվություն ստանալու ու չեն ներկայացնում օրինակ նաեւ վարչական տույժ սահմանելու հետ կապված պահանջ, դատարանը քննում է, որոշում է, որ պետք է տեղեկատվությունը տրամադրել, բայց վարչական տույժի տեսակ չի կիրառում։ Հետևաբար ոլորտում իրականում շատ խնդիրներ են առկա, կարծում ենք, որ նախագծի ընդունմամբ որոշակիորեն ոլորտում առկա խնդիրները կլուծվեն, հենց միայն նրանով, որ կնախատեսի որոշակի զսպող մեխանիզմ, որը պետական մարմիններին, այսպես ասած, կնպաստի պետական մարմինների կողմից տեղեկատվության տրամադրմանը, երբ իրոք հիմքեր կան պահանջվող տեղեկատվությունը տրամադրելու համար։ Տիկին Դոդյան, հաջորդ հարցը ձեզ ուղղված։ Եթե մի կողմից դատարանները ծանրաբեռնված են եւ շատ լրատվամիջոցներ կամ անձինք չեն ցանկանում դիմել դատարան այդ քաշքշուկների եւ երկարաժամկետ process-ով չանցնելու համար։ Մյուս կողմից էլ դատարան, երբ որ դիմում են, դատարանի որոշումները չեն պարտավորեցնում գումար վճարել։ Այդ դեպքում նույնիսկ եթե մենք բարձրացնում ենք, սպող մեխանիզմը որն է։ Տեսեք, ինֆորմացիա ազատության կենտրոնը 70-ից ավելի հայցեր է ներկայացրել տարբեր տարիներին վարչական դատարան ընդդեմ տեղական ինքնակառավարման մարմինների, պետական կառավարման մարմինների դեմ տեղեկատվություն տրամադրելու պարտավորեցման հայցերով։ Պիտի ասեմ, որ բավական դրական պրակտիկա է ձևավորված, 75, նույնիսկ մի քիչ ավել տոկոսը այս բոլոր հայցերի բավարարվել է դատարանների կողմից, որոնք պարտավորեցրել են, ճանաչել են խախտման փաստը իրավունքի եւ պարտավորեցրել են մյուս կողմին տրամադրել տեղեկատվություն։ Փաստացի Սակայն այս որոշումները եղել են անարդյունավետ, ինչու, որովհետև նվազագույնը 2-2.5 տարի են տևում տեղեկատվություն ստանալու պարտավորեցման այս հայցերով բավարարումները, եւ երբ որ մենք մի քանի տարի անց արդեն ստանում ենք տեղեկությունները, դրանք արդեն որևէ մեկին պետք չեն, որովհետև տեղեկատվությունը իր բնույթով արագ փչացող ապրանք է, եւ եթե դու չունես այսօր այս պահին, դու չես կարող վաղը ստանալով իրացնել քո մյուս բոլոր իրավունքները։ Դրա համար սա շատ կարեւոր որպեսզի իսկապես դատարանները քննեն այս գործերը արագ սեմ ժամկետներում առաջին եւ երկրորդ խնդիրը դա նաեւ վճարն է, որովհետեւ լրագրողները, հասարակական կազմակերպությունները եւ քաղաքացիները հաճախ ձեռնպահ են մնում դատական գործընթացներով վիճարկելուց, որովհետեւ դա թանկ արժե, պետք է վճարեն փաստաբանի ծախս, դատական տուրքեր եւ այլն։ Սա նույնպես խոչընդոտներից մեկն է։ Եվ երրորդ խոչընդոտը, որ այո, փաստացի մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ թեև պետական մարմնի դեմ ունենք բավարարված դատական ակտ, բայց հաջորդ անգամ, երբ որ դիմում ենք այդ նույն կառույցին, ասում են մենք ձեզ տեղեկատվություն չենք տալիս, գնացեք դատարանով ստացեք։ Այսինքն սկսվում է չարաշահման մեկ այլ շրջափուլ, եւ դրա համար մենք կարծում ենք, որ հատկապես վարչական պատասխանատվություն սահմանող նորմերը պետք է խրախուսվեն դատարաններում առավել ակտիվ կիրառվեն, որովհետև դրանք կունենան իսկապես հզոր կանխարգելիչ գործառույթ համանման վարքագիծը վերացնելուն միտված։ Եվ նաև վիճակագրությունը ներկայացնեմ, կոնկրետ մեր կառույցի կողմից ամեն տարի կազմվում է։ Տեսեք, միայն 2021 թվականին հարցումների միայն 72%-ն է իսկապես ժամանակին լիարժեք բավարարվել, դա այն էլ մեր կազմակերպության պարագայում, եւ մենք չենք ստացել երբևէ որևէ հիմնավորված մերժում, թեև ունենք թերի պատասխաններ, երբ որ 16%-ի դեպքում մենք չենք ստացել լիարժեք մեր խնդրած տեղեկություններ, ունենք լուր մերժումներ, երբ որ ընդհանրապես մեզ պատասխան չեն տվել 2%-ի դեպքում, եւ սրանք բոլորը հենց այն դեպքերն են, որ պետական մարմինը չի ցանկացել կամ համարել է, որ օրենքով լիազորված չի այդ տեղեկատվությունը տրամադրել, բայց ուղղակի չի կարողացել լիարժեք հիմնավորել մերժումը։ Այս նաեւ ունենք 5% անհիմն պատասխաններ եւ 2% անհիմն մերժումներ, երբ որ չափում ենք 18-19%-ից ավելի մենք հստակ խախտումներ ունենք, որոնք բոլորը կարող են լինել դատական գործընթացների առարկա, բայց մենք չենք գնացել այդ քայլին։ Ինչու՞, իմ նշած հանգամանքներով պայմանավորված։ Վերջին մեր գործը Երևանի քաղաքապետարանի դեմ էր, երբ մեզ չտրամադրվեց
տեղեկատվություն, նաև մեր բողոքը անտեսվեց։ Մենք ունեցանք մարդու իրավունքների պաշտպանի որոշումը, որով հաստատվեց մեր իրավունքի խախտման փաստը եւ ռեկոմենդացիա տրվեց կառույցին պատասխանել։ Բնականաբար կառույցը որևէ քայլ չձեռնարկեց մարդու իրավունքների պաշտպանի որոշման կատարման ուղղությամբ եւ մենք հիմա ստիպված կրկին սկսել ենք դատական բողոքարկման գործընթաց, որը հուսով եմ կարճ ժամկետում լուծում կտա այս վեճին եւ բնականաբար նաեւ մենք խնդրենք դատարանից կիրառել վարչական պատասխանատվության, հուսով եմ արդեն բարձրացված տուգանքների չափերը։ Իսկ խախտումները հիմնականում ուժային կառույցներից Բացարձակապես կապ չունի, որ կառույցն է, կապ ունի, թե դու ինչպիսի տեղեկատվություն ես ուզում։ Մի քանի դասակարգումներ կարելի ենք անել, եթե դա պարզ հասարակ տեղեկատվությունն է, օրինակ ուզում ենք հաստիքացուցակները, ուզում ենք նրանց ծրագրերը, ինչ միջոցառումներ են օրինակ կիրառում պոլիէթիլեն տոպրակների օգտագործումը, հա, մինչև իրենց հասած 50% օգտագործումը կարգավորման ուղղված, սրանք շատ պարզ հարցեր են, իրենք հանգիստ պատասխանում են, բայց երբ որ մենք հարցադրումներ ենք անում որոշակի գնումների, գործընթացների վերաբերյալ ծախսերի, քաղաքական որոշակի զգայուն հարցերի վերաբերյալ, այս պարագայում արդեն ունենում ենք կամ անպատասխան հարցումներ, որոշակի չարաշահումների, անօրինականությունների բացահայտման ուղղված տեղեկություններ ենք խնդրում, այս պարագայում արդեն սկսում են կամ թերի պատասխանները, կամ ուղղակի անտեսումները, կամ անհիմն մերժումները։ Ցավոք, դրա համար մենք այնպիսի բան գրեթե չենք ուզում, որը իսկապես օրենքով գաղտնագրված է, որովհետև իսկապես լավ պատկերացնում ենք, որ այո, եթե գաղտնիք է, այն պահպանվում է օրենքով եւ տրամադրման ենթակա չէ, մենք դա չենք էլ ուզում։ Դրա համար է նաեւ պատկերն այսպեսին, որ երբևէ մենք չենք ստանում, ցավոք սրտի չենք ստանում որ հիմնավորված օրենքի պատշաճողումներով մերժումներ, այլ դրանք անհիմն են, լուռ են կամ թերի լղոզած, ինչ որ sense պատտվում են տեղեկության շուրջ, բայց կոնկրետ տեղեկատվությունը փաստացի մեզ չի տրամադրվում։ Նմանապես 20 թվականի վիճակագրությունը բավարար չէ, բայց մենք տեսնում ենք նաև տենդենս, երբ որ թերի պատասխանները դրանք կրկնակի աճել են 19-20 թվականների համեմատ 21 թվականին թերի այդ իմ ասած լղոզած պատասխանների դինամիկան կտրուկ աճել է եւ մենք այստեղ պետք է որոշակի քայլեր ձեռնարկենք։ Դրանցից մեկը այս նախագիծն էր եւ շատ ուրախ եմ, որ համագործակցության շնորհիվ հավանականորեն կդառնա արդեն օրենք, բայց նաև զուգահեռ ես կարծում եմ, որ արտադատական մեխանիզմներ պետք է հզորացվեն, ստեղծվեն, որպեսզի այս հասարակ հարցերը չգնան եւ ծանրաբեռնեն դատական համակարգը, այլ գոնե հնարավորություն կամ մեխանիզմ լինի, որպեսզի մենք կարողանանք մինչև դատարանները լուծում ստանալ եւ ստանալ մինչ այդ մերժված կամ լղոզված պատասխանները։ Խնդրեմ, կարձագանքեք առաջարկին արտադատական մեխանիզմերի կամ գոնե դատարանները հնարավորինս շուտ արձագանքեն նման գործերի։ Եթե ներկայացվեն առաջարկներ արտադատական մեխանիզմների, արդյունավետ արտադատական մեխանիզմների մասով, Արտադատության նախարարությունը միանշանակ կքննարկի եւ հնարավորության դեպքում ինչ որ ընդհանուր հայտարարի կգանք ու քանի որ իմ կողմից եւս բարձրացվեց դատարանների ծանրաբեռնվածության խնդիրը, նշեմ, որ նախատեսվում է որոշակի մեխանիզմներ, այդ թվում այլընտրանքային վեճերի լուծման մեխանիզմներ, արտադատական մեխանիզմներ եւ այլն, այդ թվում դատավորների թվի ավելացում եւ այլն, որոնք բոլորը բնականաբար միտված են լինելու դատավորների բեռի թեթևացմանը, դատարանների ծանրաբեռնվածության նվազեցման, ինչը բնականաբար հնարավորություն կտա ավելի սեղմ ժամկետներում դատական գործերը քննել։ Բնականաբար այս նախագծով նշվածը հնարավոր չի ապավել, որտեղ նախագիծը լրիվ այլ կարգավորման առարկա ունի, բայց դատաիրավական բարեփոխումների հիմնական ուղղություններից մեկը նաեւ հենց դատավորների ծանրաբեռնվածության նվազեցումն է, որը հուսով ենք կարճ որոշակի ժամկետում հնարավոր կլինի ապահովել, որտեղ իրոք խնդիրը պատկերացնում ու հասկանում ենք դատավորների ծանրաբեռնվածության, ամեն դեպքում հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախարարությունը պատրաստական է նման առաջարկները քննարկել, կոնկրետ նախագիծը եւս հանրագրի հիման վրա է, այսպես ասած նախագիծ դարձել, հետագայում հուսով ենք նաեւ օրենք, նմանատիպ ռացիոնալ եւ տրամաբանական առաջարկները պատրաստական ենք քննարկել, նախարարությունը եւս իր սեփական ուժերով բավականին միջոցներ է ձեռնարկում, որպեսզի բարձրացված խնդիրներին փորձի լուծում տալ։ Մի բան էլ ավելացնեմ, եթե թույլ կտաք դատական գործերի մասով, առհասարակ վիճակագրությունը վկայում է, որ հիմնականում քաղաքացիները կամ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, լրատվամիջոցները նախընտրում են ավելի շատ գնալ տեղեկատվության տրամադրմանը պարտավորեցնելու հայցատեսակի ուղղությամբ։ Ամեն դեպքում
պրակտիկան վկայում է, որ այդ մասով ներկայացված հայցադիմումները ավելի շատ են, քան թե օրինակ վարչական տույժ կիրառելու հայց ներկայացնելը։ Ու այս նախագծի ընդունման արդյունքում նաև հնարավորություն կտրվի, թե պարտավորեցման չէ, որպես այդպիսին գործողության կատարման հայց է ինքը ենթադրում, թե գործողության կատարման հայցերի մասով քանակների նվազեցում, այսինքն դատարանների բեռի թեթևացում, եւ միևնույն ժամանակ վարչական տույժի չափը իրավախախտների մասով արդեն կկանխարգելի հնարավոր նոր խախտումների թույլ տալը եւ դատական գործերի քանակը եւս կնվազի արդյունքում։ Նշեցիք, որ դատական գործերը քիչ են, փորձը ցույց է տալիս։ Ունեք տվյալներ մոտավոր տարեկան ինչին ինչքան է լինում։ Դե տարեկան հիմնականում մենք ուսումնասիրել ենք դատալեքս կայքի տեղեկատվության համաձայն հիմնականում ինֆորմացիայի ազատության կենտրոնն է այդ հայցատեսակներով ներկայացնում, մոտավոր տարեկան, եթե չեմ սխալվում, 6-7 հայցատեսակ են ներկայացնում, հիմնականում այդ վարչական տույժ կիրառելու մասով, իսկ տեղեկատվության տրամադրելու պարտավորեցնելը բազմաթիվ են, միայն ինֆորմացիայի ազատության կենտրոնը չի, բազմաթիվ անհատներ, ֆիզանձինք, իրավաբանական անձինք, իրենց կողմից խնդրարկվող տեղեկատվությունը չստանալու դեպքում արդեն հայցատեսակ գործողության կատարման հայցով դիմում են, խնդրում են պարտավորեցնել տրամադրել տվյալ տեղեկատվությունը, դրանք ավելի շատ են։ Եթե ամեն դեպքում քիչ են նման դեպքերը, իսկ գործիքակազմը մենք ներդնում ենք, այստեղ լրատվական հանրույթի հասարակական հատվածի ակտիվություն ակնկալվում է, որ նույնիսկ եթե ձգձգվի դատական գործը, բայց գործընթաց լինի, մեխանիզմը կիրառվի թեկուզ 2 տարի հետո։ Այդ դեպքում արդեն հիմնական նպատակը դառնում է ոչ թե տեղեկատվություն ստանալու խնդիրը, այլ նաև պաշտոնյային, այլ հատկապես պաշտոնյային պատժելը, ով որ խախտել է եւ որի այդ գործողության հետևանքով զրկվել է քաղաքացին կամ լրագրողը տեղեկատվություն ստանալու իրավունքը իրացնելու հնարավորությունից։ Բայց ես ուզում եի անդրադարձ կատարել արտադատական մարմիններին, միջազգային փորձին հատկապես 20 տարուց ավելի ուսումնասիրել եմ այդ փորձը եւ տարիներ շարունակ այս խնդրի անհրաժեշտության բարձրաձայնել, որովհետեւ դատարանները չպետք է եւ չեն կարող լինել այս իրավունքի վերջնական իսկապես եւ լիարժեք խախտումների դեպքում լիարժեք վերականգնողի դերում, ինչու, որովհետեւ այո, մարդիկ ձեռնպահ են մնում ժամանակի, ռեսուրսների եւ ուղղակի տեղեկատվության բնույթը հաշվի առնելով, որը շուտ փչացող է, ինչպես հումձուկն է, եթե մենք այսօր այն չենք սպառում, վաղը արդեն այն ավելորդ է եւ որևէ մեկի պիտանի չէ։ Դրա համար լավագույն փորձը Եվրամիության փորձը, Միացյալ Նահանգների, Կանադայի փորձը վկայում է, որ ստեղծվում են հատուկ տեղեկատվության ազատության հանձնակատարի գրասենյակ կամ հանձնաժողովներ, որոնք սեղմ ժամկետներում առավելագույնը 1-2 ամսվա ընթացքում անվճար քննության են առնում տեղեկություն ստանալու իրավունքի խախտման բողոքները եւ որոշում են կայացնում, ընդ որում այդ որոշումները լինում են պարտադիր բոլոր կողմերի համար եւ ենթակա են միայն դատական բողոքարկման։ Համանման մեխանիզմ մենք ունենք ստեղծած Հայաստանի Հանրապետությունում, դա անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն է։ Վերջինիս թերությունը սակայն այն է, որ այն գործում է գործադիրի կազմում եւ չի կարող լինել իրապես անկախ, անաչառ։ Գուցե այո, կառույցի ղեկավարն այդպիսին է, բայց օրենքով տրված մեխանիզմները այնուամենայնիվ հնարավորություն չեն տալիս լինել լիարժեքորեն եւ ամբողջությամբ ազատ քաղաքական, ֆինանսական, տնտեսական ազդեցություններից։ Եվ այս առումով ես կարծում եմ հատկապես օրինակ Էստոնիայի փորձը եւ Մեծ Բրիտանիայի փորձը վկայում է, որ անձնական տվյալների պաշտպանության եւ տեղեկատվության ազատության գործառույթները մեկտեղվում են մի կառույցում, որը Մեծ Բրիտանիայի պարագայում տեղեկատվության ազատության հանձնակատարն է, համանման անվանումով նաև Մեծ Էստոնիայում, որտեղ այս կառույցները միանշանակորեն որոշում են կայացնում եւ պարտադիր լինում թե պետական կառույցների, թե մասնավոր եւ թե դիմող կողմերի համար։ Եվ սա անվճար է եւ պարտադիր կատարման։ Շատ լավ էր իհարկե, որ մարդու իրավունքների պաշտպանը այս ոլորտում արագ եւ որակյալ որոշումներ է կայացնում, սակայն փաստացի ունենալով մեր ձեռքին այս որոշումները, մենք չենք կարողանում իրացնել մեր իրավունքը, որովհետեւ պետական մարմինը կամ տվյալ դեպքում ես նշեցի քաղաքապետարանը պարզապես անտեսում է եւ չի կատարում
որոշմամբ նշված այն գործողությունները, որը պետք է կատարեր։ Դրա համար ես կարծում եմ այդ որոշումները պետք է լինեն պարտադիր կատարման համար։ Դա է այն մեխանիզմը, եւ այս պարագայում արդեն ընդհանրապես չենք խոսի նաեւ դատարանների ծանրաբեռնվածության մասին, երկարաձգձգումների մասին եւ թանկ լինելու մասին։ Հարցը անմիջապես կլուծվեր արագ եւ սեղմ ժամկետներում եւ բոլորը բավարարված կլինեին, կարծում եմ։ Շնորհակալ եմ եւ Տիկին Միքայելյան, խնդրեմ ներկայացնեք նախագիծ իմաստրջանարության մեջ է դրված, ինչ ընթացակարգ է նախատեսված առաջիկայում, մոտավոր երբ ենք ակնկալում, որ ուժի մեջ կմտնի։ Նախագիծը ուղարկվել է շահագրգիռ մարմիններին կարծիքների ստացման համար, մի քանի շահագրգիռ մարմիններ արդեն իսկ արձագանքել են նախագծին, մեծ մասը դիտողություններ եւ առաջարկություններ չի ներկայացրել, արդեն երևի 7-8 մարմնից ստացել ենք համապատասխան կարծիքներ, քանի որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի կիրառման շրջանակը կոնկրետ այդ հոդվածի շատ մեծ է ու բոլոր պետական մարմիններին առնչվում է, բնականաբար մեխանիկորեն պետական մարմինները, ովքեր որ կիրառում են տեղեկատվություն տրամադրելու հետ կապված կարգավորումները, շահագրգիռ են ու բոլորից պետք է կարծիքները ստանալ, մոտավորապես 7-ից 8 մարմիններ արդեն իսկ ներկայացրել են իրենց կարծիքները, մնացած կարծիքները ստանալուց հետո այդ բոլոր կարծիքները պետք է ամփոփվեն, ներկայացվեն վարչապետի աշխատակազմ, որպեսզի օրենքով սահմանված կարգով իրականացվի նախագծի քննարկումը, միաժամանակ նախագիծը տեղադրվել է նաև e-draft իրավական ակտերի նախագծերի քննարկման էլեկտրոնային կայքում եւ այնտեղ եւս հանրային քննարկման է դրված, որի ժամկետը 15 օր է։ Այդ բոլոր ժամկետները սպառելուց հետո արդեն նախագծին օրենքով սահմանված կարգով ընթացք կտրվի, ակնկալում ենք, որ կհասցնենք, այո, դրական կլինի ու ընթացք կտրվի։ Ես էլ ակնկալում եմ, որ քաղաքացիական հասարակությունը, լրագրողները ակտիվորեն կայցելեն e-draft համակարգ եւ այնտեղ կքվեարկեն, կարդալուց հետո, ծանոթանալուց հետո կքվեարկեն այս նախագծի օգտին, որը շատ կնպաստի նաեւ գործընթացը ավելի արագ ու իսկապես որպեսզի այն ամփոփվի եւ ներկայացվի արդեն քննարկման։ Շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։ Վագից նաև ես Պետրոս Ղազարյանն ասել եմ, դու գիտեք, որ մեր հասարակության պետության զարգացման հիմնական կարևորագույն գրավականներից մեկը ոստիկանական մարմինների, իրավական մարմինների թափանցիկ, բաց ժողովրդավարական գործելավոճ։ Եթե մենք տեսնենք մեր ոստիկանության գործելավոճը, ապա վերջին տարիներին մեկ բառ բարեփոխումներ անընդհատ ուղեկցում են այդ կառույցին, կամաց երբեմն մամուլում սպրդում են տեղեկություն, որոնք իրավապահ լրիվ ուրիշ բարքերի մասին են խոսում։ Այսօր գովազդային կարգավիճակում մենք կզրուցենք կին ոստիկաններից մեկի հետ, պաշտոնաթող ոստիկան, խոսենք որոշակի փակագծեր բացել, թե ինչ բարքեր են տիրում, ինչպիսի նորմեր կան այդ համակարգում։ Այսպես երեստատողներ, այսօր մեր հյուրը Վարդան Ղուկասյանն է, նախկին ոստիկան, ռազմական ոստիկան, որը ոստիկանական համար հասարակությանը հայտնի է դոկ մականունով, բարի եկո, շնորհակալություն պարոն Ղուկասյան համար, քանի որ դուք հայտնի եք մականունով, ինչ մականուն է եւ որտեղից է գալիս։ Մականունը գաղուց 97 թվականի նոյեմբերից ոչ թե դոկ շատերը կապում են շան հետ, այլ դոկտոր, քանի որ ես ինքս ծառայել եմ Տուգանային գումարտակում, այնտեղ եղել եմ որպես բուժակ եւ զինվորների եղել է, ասես, ոնց ասեմ, դրվել է հետեւյալ բնամականոն դոկտոր, կարճ դոկ, բայց սական տնողը եղել է ազգության ծագումով գյումրեցի, Կն դարել է գ, այո, և դամը հասարակության մեջ մտել է թուրիմացություն այսինքն շուն, բայց իրականում դոկտոր։ Ես շատ սերուն եմ շների նկատմամբ, բայց դա ցական հետ կապ չունի։ Ձեր շուրջ անընդհատ ինչ-որ խոսակցություններ որտեղից է դա գալիս։ Գիտեք ինչ, եթե մարդ աշխատում է, պետք է խոսակցությունները ինտեգները գան։
եւ ցավոք սրտի գալիս է հենց այն բանով, երբ որ մի փոքր ավելի շատ է սկսում գործունեություն ծավալել որոշակի պաշտոնյաների դեմ եւ մեդիցին մեր կամ պաշտոնյաները ոնց որ դուրս չի գալիս առասարակ, երբ որ օրենքը մոտ է գալիս իրենց սկսում է կոնֆլիկտ աշխատողի հետ եւ տվյալ օպերատիվ աշխատողն էլ որ այս կամ այն կերպով կարողանում է հանձինազես ժողովրդական լեզվով ասած պորտը տեղը դնել ու առաջանում է նմանատիպ տահաճ բանախոսություններ։ Ինչու դες չգիտեմ համակարգից, ինչու դες հեռացրեցին։ Ինձ հեռացում ասում են, բայց հեռացված ոչ։ Ես ուրեմն լինելով արձակուրդի մեջ 2014 թվականի հունվարի 18-ին, 19-ին չեմ հիշում, դες մոտավորապես, բայց օրը կարող եմ ասել ուրբաթ ինձ հրամանով շում արձակուրդից եւ դրա մասին ես իմանում եմ 2 ժամը 11-ին, այդ ամենը իմանալուց հետո, որ հանդիպել եմ կադրերի տրամադրության տակ, ալնելով արձակուրդի մեջ, կարողական առողջությունից ելնելով, ինչ որ նման եւ նախադասություն կար հրամանի մեջ, ես իմ ոտով գնացել եմ գլխավորության ոստիկանության բանկ ներկայացել եմ դիմում աշխատանքից դուրս գալու կապակցությամբ։ Ինչու՞։ Պատական ոչ մեկին չեն բերում կադրերի Ես այդ ալիովին համաձայն եմ, ինչուն կարող եմ պատասխանել հետևյալ, որ գնություն եմ ունեցել ինչ-որ մի կերպ պատասխանել Երևան քաղաքի ոստիկանապետին, Աշոտ Կարապետյանին, ունել, որ դուրս չի եկել հենց իրեն վերջինիս, խնդրել է հետևյալում, որ զուտ հարազատ մարդու համար իրականացրել եմ հեռախոսազանգ, իմանալու համար ինչա կատարվում այդ մարդու հետ, որտեղ գիշերվա 2-ին 1-ին տվյալ անձը բերման է ենթարկում Երևանի ոստիկանության բաժիններից մեկը, չեմ ուզում ասեմ, որը եւ այնտեղ ես իրականացրել եմ ընդհանրապես զանգ հարցնելու համար վիճակը լավ է թե չէ եւ եթե հնարավոր է այլ միջոցառումներ տվյալ մարդու նկատմամբ չձեռնարկել։ Ինչ նշանակում այլ միջոց։ Պիտի լինել, ծեծել, տես բարգեկ է Ну, երբեմն պատահում է։ Ինչքան էլ որ մենք մեզ տեսփաներ գոյություն չունեն։ Այսինքն տվյալ զանգի հետ կապված նշանակվել է ծառայողական քննություն։ Ծառայողական քննությամբ հիմնավորվել զանգը, որ միանշանակ կրել է տվյալ, ոչ չգիտեմ, մաղարիչի հարց, հետո մարդ առանձնապես ոչ բան չէր արել։ Եվ դա ծառայողական քննության մեջ մի փոքր վատ է հայտվել ծառայողական քննություն նշանակողի, ասենց ասած, հասցեն, որովհետև մենք բոլորս էլ մարդ ենք, ապրում ենք Հայաստանում, ունենք հարազատներ, բարեկամներ, այս կամ այն հարցով մեր գործընկերների իրավասություն ունենք իրականացնելու զանգ եւ հարցնենք, այդ մարդու վիճակը լավ է թե վատ է։ Եվ դրա համար ծառայողական քննություն նշանակի իմ կարծիքով տեղին չէր։ Եվ ես ծառայողական քննության շրջանակներում, այսպես ասած, եմ գրավոր մի փոքր ավելի ցենզուրայից դուրս, որ դուրս չեկել Աշոտ Կարապետյանին, հերթին իրականացել եմ շորտություն, ինձ ազատել զբաղեցրած ինձ եւ ուղարկել ոստիկանության։ Որն որ իմ դուրը բնականաբար չի եկել, ես գել եմ աշխատանքից։ Եթե համեմատենք Աշոտյանին Ներսիկ Նազարյանի հետ, ինչ անհամեմատելի են։ Ցանկացած, ուրեմն ես կարող եմ ասել, ես Ներսիկ Նազարյանի օրոք Երևանի կազորում չեմ աշխատել։ Մեր պաշտպանության նախարարությունից տեղափոխվելուց հետո Ներսիկ Նազարյանը աշխատել շատ քիչ։ Հատված, որից հետո ինքը ազատվեց զբաղեցրած պաշտոնից տարբեր պատճառներով։ Ընդհանուր մասնավոր գործունեությամբ զբաղվող ես մանրատիպ ասենք բաներ։ Այդտենց էլ պատճառաբանվեց։ Բայց եթե մենք ազատում Նազարյանին մասնավոր գործունեության հետ կապված մենք նկատի ունենք մեր հանգագին ոստիկանությանը, այդ դեպքում ինչու չենք ազատում Աշոտ Կարապետյանին, որ իհարկե Սևան Գարեջի գործարանը կոնկրետ պատկանում է իրեն։ Ասենք ինչ պակաս բանը բիզնեսմենն է Աշոտ Կարապետյանը։ Եվ ասում տավելին, որ ըստ շրջանառվող խոսակցությունների, որովհետև
ոստիկանությունը ինքը փոքր է, այդքան էլ եւ իմ կապերն էլ ոստիկանության մեջ բավականին մետաստազների։ Ուրեմն Նենսիկ Նազարյանի օրոք ոստիկանության աշխատակիցները կոնկրետ կարմիր բերետավորներ, ինչպես անվանում է հասարակությունը, եւ քաղաքային քարտուղարությունում Երևան քաղաքի վարչության քարտուղարությունում աշխատող կանայք, ինչպես նաեւ ծառայության դրական ցուցանիշներ ու օպերատիվ բլոկի աշխատակիցները ամեն ամիս ստանում էին որոշակի գումար խրախուսելով։ Աշոտ Կարապետ այդ գումարները ամբողջությամբ կտրվեցին։ Գումարների եկամտի աղբյուր էր նաև կազմում Երևան վարչության շենքի տանիքում տեղադրված բջջային անտենաներից եկող ամսական մոտ 1.5 միլիոն 2 միլիոն դրամի չափով շրջանառվող լուրերի նորից եմ ասում եւ անին հիմնավորում էլ կա, որովհետեւ այդ մարդիկ չեն ստանում այդ խրախուսումները, պարգևատրությունները եւ ոչ գումարները մեղմ ասած կտրվել են։ Դա կրկնակի անգամ վատացնելով են հասարակ ոստիկանի եւ քաղաքծառայող ոստիկանի վիճակը։ Եթե չեմ սխալվում, դուք համարվում եք Վլադիմիր Գասպարյանի զինակից է, այսպես ասենք, որովհետեւ ռազմական ոստիկանում եք, հետո եկաք նաեւ ՊՆ ընդեղից հիմա ինչ կատարվեց, ինչու որովհետև ընդունված չի նախարարի զինակցին հանել, որևէ համակարգի։ Ինչպես ես շեշտեցի խոսակցության սկզբում, հանելը ճիշտ չի արտահայտվում։ Ուղարկեցին կադրերի ռեզերվ։ Ուրեմն Գասպարյանը շատ զինակիցներից ձերբազատվեց, կարելի ասել, նույն հաջողությամբ Գյուրեղյան, որը որ ամենաառաջին ոստիկանն էր, չեմ սխալվում, որը որ ձերբակալվեց բանկով 150,000 դրամ, լինելով Մռոյի պետի տեղակալ։ Համաձայնեք իմ հետ ուղղակի էր գնդապետ մարդու 150,000 դրամով, դե ինչևից է, դա մեկ։ Որտե Ստեփանյան Հայկ, որը եւս մեր պարոն Գասպարյանի եւ զինակիցը եւ երկար ինչ ասեմ, մամլոք ասեմ, այդ ուղեղ ասեմ, ամեն ինչ։ Հետո ես չգիտեմ ինչով է դա բան պայմանավորված, բայց բավականին մեծ տարբերություն կա նախկին ոստիկանության վարչության պետ փոխնախարար Վլադիմիր Գասպարյանի եւ ներկայիս ոստիկան Վլադիմիր Գասպարյանի անձանց միջ գիտեք որը եւ գործ ունենք եւ մանյա եւ парքը տարած եւ անհամեմատ ես չեմ ճանաչում այն մարդուն, որին որ ես գիտեմ 6, 14, 18, 5 տարի առաջ կամ 3, հա, որտեղ հիմա մենք տենում ենք լրիվ մեկ ուրիշ անձնավորության։ Ես ներկայացնում, մենք երկու դեպքում էլ սենց գործ ունենք լրիվ ուրիշ բան մարդկանց հետ։ Եվ այդ աշխարհի մարդու հետ, ով ցույցամբ ներթաթախված է այս կրոնի մեջ, այսինքն որպես քրիստոնյա, որպես ցալ, հա, եւ այլն։ Եվ ոստիկանը լինել այդ կարգի քրիստոնյա, հասկացեք ինձ։ Հռոմի պապից ավել հավատացյալ ոչ մեկ թող չլինի, հա, եւ կաթողիկոսից։ Եվ երբ որ ես նույնություններ կային ամեն խնդրի մեջ, ընդհանուր իմ եւ իր միջևից նկատեմ, ընդհանուր պետք ասենք այդ հավատքի մեջ, որ ամեն կերպ փորձելով հավատքի այդ շղար շփաթաթ ինձ վրա հասարակ ուղեկի sense հակամարտության բան ասեմ ձեզ ինքը հայ է չէ ինքը այսինքն ոստիկանը դնել այդ կարգի քրիստոնյա կեղծ քրիստոնյա ինչու կեղծ որովհետև թե դու քրիստոնյա ես այսինքն պետք է պահպանես Աստծո 10 պատվիրանները բայց չէ ոստիկանությունը ամեն օր բացի միս սպանիրից ամեն օր այդ 10 պատվիրանները մինիմում խախտումը հենց ինքը 10 անգամ։ Դուք ծանր մեղադրանքներ եք ասում, խնդրեմ փաստերով։ Փաստերով։ Ուրեմն
Եկեք սենց անենք։ Մենք այսօր այդ համակարգում բացիկ աշխատակիցներ, որոնք եկեք վերցնենք պետավտոտեսությունը։ Մարդն թվում է բան պետավտոտեսոչ X հետո 40 օր հետո, 60 օր հետո, 90 օր հետո անկախ ներից, անկախ ինչ-որևիցե մեկնաբանությունից հայտնվում է պես կադրերի տրամադրության տակ։ Ոչ մեկի համար էլ գաղտնիք չի հայրապետությունում, ինչպես են դառնում պետավտոտեսոչ։ Ծանոթով, բարեկամով, հարազատով Բենջամին Ֆրանկլին հասկացով միանշանակ։ Դա արդեն պատասխան կառույցների աշխատանքն է, իմ ասածները հիմնավորել եմ, ես ասում այն ինչ որ կա հասարակության մեջ, հա, եւ այդ եկել է դարել է պետավտոտեսոչ, իք ժամանակ հետո ասենք դուրս։ Բերեմ ցես մի հատ օրինակ, երբ որ Ալիկ Սանը ազատվեց ոստիկանապետի պաշտոնից։ Ուղիղ 72 ժամ հետո սկսվեց շին ջարդը հենց նույն պետությանը համակարգում։ Եւ մի շարք բարձրաստիճան ոստիկաններ, հենց նույն Աշոտ Կարապետյանը, Երևան քաղաքի ոստիկանապետ, այն ժամանակ քրեական գլխավոր վարչության պետը, ես հիշում եմ այդ տեսարան, բանը բլոկնոտի մեջ sense հաստ թղթապանակով մտավ պարոն ոստիկանապետի սենյակ, ինչ-որ մի բան զեկուցելու, են բոլորը եւ զեկուցի հետ մեկտեղ աշխատասեղանի վրա որ դրեց Ալիկ Սարգսյանի մարդկանց, բարեկամ, հարազատ, ծանոթ եւ այլ եւ այն աշխատակիցներին, որոնք այս կապ ունեն Արտաշատի հետ։ Նշանակություն չունի Սարգսյանի ծանոթը չի, ուղղակի զուտ Արտաշատ։ Եվ տասնյակ մարդիկ ազատեցին աշխատանքի զուտ Արտաշատի համար։ Հիմա ես եմ ուզում հարց տալ, Պետրոս, դա է քրիստոնեությունը։ Դուք ինձ ասում եք փաստերով, ես ինձ պատասխանում եմ, ընդամենը մեկ օրինակով։ Մարդուն աշխատանքից հեռացնել զուտ նրա համար, որ նա Արտաշատի։ Մի կողմ թողնենք, լավ են մյուսը որ Ալիկի, չգիտեմ, դատներ, բարեկամներ, ընկերուհու աղջիկը ընթով որն աշխատում էր այդ օվերում, հա? Աղջիկ ուրեն գնում հասնում։ Յանել են հեռացնում։ Միանշանակ։ Ինչ ասած ռաստրելած։ Որն է այդտեղ Քրիստոսը։ Մենք ես կասեք։ Ես յանք, ասենք, բան քրիստոնյա։ Ես ինչի պիտի դնեմ Արտաշատին, հանեմ զուտ նաման դիք ունեն Արտաշատյան, չգիտեմ, ծագում։ Ներքին անվտանգություն։ Այսօր ներքին անվտանգության համակարգը որքանով է լավ աշխատում։ Անդադ հրապարակային ձևով հնչեցվում է ներքին կոռուպցիայի դեմ, ինքնամաքրվում եւ այլն։ Եկեք մի հատ տեսնենք ներքին անվտանգության պետը։ Եվ ուրեմն Արմեն Հակոբյանին ես ճանաչում եմ շատ վաղուց 97 թվականից երբ ես զինվոր էի, կստացի զինվոր էր։ 2010 թվականին 11 ես անդադ, երբ որ ինքը եկավ, հետ վերադարձավ ռազմական եւ նշանազգ ներողություն հետ վերադարձավ պաշտպանության նախարարություն, ինքը աշխատում է ռազմական ոստիկանությունում, Ինչական առանձնացվեց, գնաց քննիչ, Մադաղեզի դեպքով վերջերս էլ Արմենիա հեռուստաընկերությամբ եթեր արձակվեց այդ 3 արդարազվածների, որի քննիչն ինքն է եղել գլուխգործոցը բունգործի, ինքը նշանակվեց տակազմի սպա, ինչպես եւ ես, ինքը սպասարկում էր պաշտպանության նախարարության քննչական ապարատը, արկում էի ռազմական ոստիկանությունը 6 ամիս ինք աշխատեց այդտեղ։ Տեսնելով որ գիտեք ինչտեղ ինչ որ ինչի ֆինանսական վիճակը, զուտ աշխատավարձա, չկա կոռուպցիա, չկա այն, չկա այն, ինքը 6 ամիս հետո նախարար պարոն Կասպարյանի մոտ ասեց կներեք կլինի գծա ու գնաց։ Հատուկ չկացավ։ Հա, գնաց, համար է հակացավ, այդ ինքը շատ մոտ էր Միրզան Անդրանիկի հետ։ Շատ բավականին մոտ էին մենք միանց հետ։ Երբ որ մենք բոլորովս եկանք NVD ոստիկանություն, 3-4 օրը արդեն հայտնվեց NVD-ում եւ նշանակվեց ներքին անվտանգության վարչության պետի պաշտոնում։ Ներքին անվտանգությունը ինքը պետք է ապահովի այդ կացողությունը ՀԿՑ-ի եւ ներքին անվտանգության միջև։ Այսինքն այն գործը պետք է որ մերժվեին կամ փակվեին կամ այսի դա ավելի հեշտ է անել, որովհետեւ ինքը ուներ անմիջական կապ Միրզան Անդրանիկի հետ։
Հիմա իրավիճակը այդքան լավ չի, որովհետև փոխվել է պետը, ուստի այդ դեսպանի պարտականությունը իր վրա դրված արդեն այն չունեն։ Ես ինքս աշխատել եմ ներքին անվտանգություն տարի 3 ամիս։ Գիտեք ինչու՞մ է իր պարտականությունը։ Պարտականությունը համակարգը բան մաքրելն է, բայց եթե պիտի այդ համակարգը մաքրվի, ասիկը պետք է սկսել հենց նույն ներքին անվտանգությունից կամ հենց նույն աստիճան անձանցից։ Այսինքն կան տենց էլիտար ոստիկանություն ներքին գործերի նախարարությունում, հա, տենց ոստիկանություն, ոնց է պետք է մաքրել։ Էլիտար դուք նկատի ունեք։ Այո։ Իհարկե կան։ Ու ինքը այսօր ինքը միայն աշխատում են հասարակ խավի բետ ավտոտեսուչ, օպեր, նա մաքսիմումը թող լինի քերականի պետի ներքին անվտանգության ամենալուրջ եղել է, դա եղել է իմ կողմից բերված գործը, որը վերաբերվում էր ներքին զորքերության պետ փոխնախարար Գարիկ Ապրելյանին։ Դրանից ավելի բարձր աղմկահարույց գործ ներքին անվտանգությունը չի ունեցել։ Ինչու՞, որովհետև ավելի բարձրները ավելի Ոչ, ավելի բարձրներին չի կարելի կպնել։ Այսինքն հենց այդ կարելի կպնել։ Դա պետք է լինի համաձայնեցված ոստիկանության հետ եւ ավելի բարձր։ Առանց իրենց հետ համաձայնեցվելու հնարավոր չի։ Երբ որ ես 2-3 անգամ մինիմում զեկուցեցի, որ մենք ներքին զորքերում ունենք բավականին լուրջ խնդիր, զինտեխնիկայի մոնտաժում, ոչնչացում, ավտոյի 100-ից ավել ավտոտեխնիկայի միավոր չկա, գոյություն չունի, մեքենաները կան։ Ինձ 2-3 անգամ ես միայն հնարավորություն ունեցել պարոն Գասպարյանը, որ պարոն գեներալ, մենք պետք է մտնենք ներքին զորքերի վարչություն, ասենք ստուգ, որովհետև մենք ունենք նմանատիպ ինֆորմացիա, զենք զինավաճառք։ Իսկ մեկ անգամ լուրջ չեն ունեն դաժե այդ տեղեկատվությունը համար չի կարող Գարիկ Գապրալի խարը, բայց ես հասա դրան 6-րդ վարության ունեցվածքի պահպանության վարությունից ասած համատեղ մենք մտանք այդ ասածները կետ առ կետ, ասենց ասած ստորակետ հիմնավորվեցին դեռ մի բան էլ ասենք ավելին։ Այդ մի աղմկահարույց գործ, որը որ ներքին անվտանգության վարությունը այսպես ողվել է։ Դա ինձ թվում ինքը տենց ուրիշ լուրջ գործ էլիտայի բնմակարդակով այդպես անվանենք ռեալիտետի։ Ես ճիշտ եմ հասկանում ձեր նկարագրածից, որ ոստիկանական համակարգը փակ կոռումպած բիզնես շահեր ունեցող բրգաձև մի համակարգ ճիշտ այդպես, որը գործում է իր ներքին օրենքներով, ոչ թե սեփական, ոչ թե հանրության շահերի ձեռներով։ Ուզում է ՀՀ ոստիկանական նշանակեն Հիսուս Քրիստոսին։ Չի փոխվել այդ համակարգը։ Ես պաշտպանության նախարարությունում եղած ժամանակ եւ ռազմականությունում, երբ որ MVD-ով էր գալի մեզ մոտ, իրանք չէին կարող համակերպվել բանակի հետ։ Դիրող մտնոլորտ հետ, որովհետև այն ժողովրդական լեզվով արտահայտեմ ներողություն արտահայտության համար, այն փոքրահոգությունը, ինչ որ իրանք անում են, իրանք բանակում չէին կարողանում անեին, եւ շատ դեպքերում գրում դուրս էին գալու։ Աշխատել ոստիկանություն ունենալ այդ մուտիլովկի տաղանդը, այդ լիտրերով սապոն այդ օգտագործել, գիտեք, դուք կարող եք 20 տարի ծառայեք ոստիկանությունում, բայց դուք այնտեղ ընկեր չունենաք։ Հենց այս աշխատանքից հանեցին, դուք այլևս ընկեր չունեք։ Դուք չեք կարող աշխատել ոստիկանության համակարգում պատասխանատու պաշտոնի վրա կամ օպերատիվ բլոկում։ Ինչ որ առաջնորդվեք ձեր խղճով կամ միայն օրենքի շահերից։ Այդ դեպքում այնտեղ ինչպես են որոշում, ասենք կադրային կանոնություն, ինչպես է որոշվում։ Ծանոթ ազատ ֆինանս։ Լավ, ես բան ասեմ, ես ասենք ձեր վերեցի մի հատ աղմկահարույց գործ չէ, ներքին զորքի պետի հետ կապված զենք զինամթերքի վաճառք տեխնիկայի 16-ը միավոր պետը BMP կտրտել էր մարդը ծախել էր 130 միավոր ավտոտեխնիկա կամազ, Урал, Կարազ, Սատկո, Զերովե, Ժիգուլիներ եւ այլն, Ֆագոտ եւ այլն։ Ցանկացած պետությունում ինֆորմացիայի բացահայտման համար
օպերատիվ աշխատողին, լավ գորի մատվոգիր կտային, թղթի կտոր, հա։ Ես ոչ մի բան չեմ տեսել, ասեմ ավելին, աշխատանքի մեջ մեզ աջակցություն ցույց տված աշխատակիցներին հեռացրեցին աշխատանքից։ Հենց այդտենց, որովհետև իրանք մեղմ ասած բադ բան են արել։ Այսինքն եթե դուք եք տվել կամ աջակցել եք նույն հաջողությամբ վաղը մյուսօր ինֆորմացիա կտաք նաև ասենք հենց մեզ վրա։ Այսինքն այդտենց։ Այսինքն գողական Այո։ Ուզում եք հավատացեք, մենք ոստիկանություն մարդիկ, որոնք որ չունեն զինվորական ծառայություն, չեն ծառայել բանակում, բայց մարդը համարվում է կոչումով գնդապետ։ Օրենքի խախտում չի։ Կոպիտ։ Հասկանում եք, մարդը չունի զինվորական գրքույկ, չի մակ, բայց մարդը գնդապետ, առավել եւս միանգամից գնդապետ է հասնում երբեմն նաեւ։ Փոխգնդապետ արանք։ Տեսեք, մյուս հարցը հաճախ մեր քաղաքական դաշտում ընդդիմությունը բողոքում է, որ իրեն գաղտնալսում են, հետևում են եւ դա շատ կոմպրոմատ հավաքելը շատ տարածված զբաղմունք է։ Դուք հաստատում եք նման ասեմ թե ոչ։ Խնդրեմ օրինակով։ Ես ասեմ այն ինֆորմացիան, որը ինձ հասավ, շրջակա, որովհետև անկախ նրանից, որ Սահակի արդեն 3-4 ամիս աշխատում ոստիկանությունում, բայց ես ասեցի, ես տազների նման ունեմ կապեր, այդ ամենուրեք, եկեք անդառնանք դեպքով, ուղղակի ես քանի որ անվանական հիշողություն խնդիր ունեմ, բոլորին է հայտնի ոստիկի եղբոր սպանված դեպքը, որը տեղի ունեցել 28 հունվարի 2014 թվականին ժամը 0:08-ին։ Ըստ ոստիկանությունների։ Ուրեմն եւ հենց այդ նույն այդ ամսաթվով նույն ժամանակայցով հենց այդ նույն միտորը ոստիկանությունը արդեն հայտնի էր սպանության մեջ կասկածվող Mercedes-Benz 124 թափք ունեցող ավտոմեքենա, կասես մեքենա, այս մեքենան պետք է գտնել եւ այլն։ Սակայն հունվարի 28-ից մինչև փետրվարի ոստիկանության կողմից ոչ միջոցառում չի ձեռնարկվել տվյալ հայտնաբերելու համար կամ տվյալ մեքենայի սեփականատիրոջը։ Երբ որ ես զրուցեցի այս գործով զբաղվող կամ առնչություն ունեցող ոստիկանների հետ, այդ ասեցի ինչի, ասում է, երբ որ մենք ասում ենք եկեք այս մարդն դնենք գաղտնալսման տակ, եւ մենք ասեցին, որ մենք չենք կարող դնել, որովհետեւ բոլոր զբաղված են, քաղաքականի տակ են։ Ինչի տակ։ Քաղաքականի։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն, եթե ոնց էս բանը բացատրել։ Այսինքն ոստիկանությունը գաղտնալսում է քաղաքական գործիչների։ Այո։ Ըստ ինձ հասածությունների։ Եվ քանի որ ինքը իրավունք ունի խոսքի օրինակ քննական հնարավորություն է թույլ են տալիս լսելու երկու գիծ, հա, երկուից ավել չի կարող ինքը լսել։ Միանգամից։ Հա, ինքը պետք է մեկին հանի, որ մյուսին լսի։ Ուրեմն այդ երկու հարումն խոսքի օրինակ ավելի եղել են զբաղված եւ ոչ մի գիծ հնարավոր չէ, ասենք, ազատել։ Հանել, որպեսզի ինչ-որ սպանության պարզ գործով կամ բարդ գործով կամ արժեք ունեցող գործով տեղեկություն լսել, այս մարդը կապ ունի թե չունի, իրականում մենք ինչ ունեցանք կամ մոսոն կամ չկա հիմա, չգիտենք դարձին դրանք թող աշխատեն եւ այսինքն 4 օր որ իրանք ինչ-որ մի բան կարող են ձեռնարկել, ոչ բան չձեռնարկեցին։ Հարգելի Երևան ոստիկանապետ Աշոտ Կարապետյանին։ Բարձր ներքո գտնվող քերական գործը։ Եվ հիմա ինչքանով ես իրաք եմ գործը ուղարկվել է ազգային անվտանգություն։ Ոստիկանությունից հասրել։ Նաև հետևում են գործ։ Իսկ ինչու ոչ։ Դուք ունեք Դուք ինչ եք ուզում եք ես վիդեո տեսանոտ ներկայացնել։ Չէ, ինֆորմացիա։ Հետևելը միանշանակ, ասենք դուք ոնց եք բանը պատկերացնում, ինչի չպիտի հետևեն։ Դուք դեռ հարցի պատասխանը գիտեք ախր, է։ Բարի, ես մեղադրում էին terrorizmi մեջ, ես կարդաց։ Ինչու։ Ինչու։ Աշոտ Կարապետյանի, Արշակ Հակոբյանի առանձնատները, մեքենաները, բիզնես կենտրոնները, այսպես ասած, շակերտների մեջ նկարահանելու համար։ Որովհետև այդ ամենը ձեռքաբերվել ընդամենը 2 տարվա մեջ։ Այսինքն միլիոնավոր դոլարների սեփակ միանշանակ։
Սեփական գույք եւ բավականին Այս հետաքրքիր ոստիկանությունը ո՞նց են հարստանում։ Ոչ միայն սեփական գույք, այլ նաեւ բավական թանկ պետհամարանիշներ, մինչեւ 8 միլիոն դրամ արժողությամբ եւ մի քանի հատ։ Հիմա տեսեք, սոցիալական ձեռքը շատ փող չկա, ձերբակալել, կաշել դրանով միլիոնատեր Կադրային նշանակումները մեկ։ Փողը վերցնում են, նշանակում են հիմա տես բան կա, անտարակույս։ Հակառակ դա մինչև ուր է հասնում ձեզ։ Միլ պետ, վարչության պետ, պետի։ Ես չեմ կարող այդ խոսնասել, թե ամեն մի գործ յուրովի է։ Հա, առանձնահատուկ բան կա, մոտեցում կա։ Եվ ասեմ ավելին, որ դուք այնտեղ հարց տվեցիք, միտքս ուղղակի բան կտրվեց։ Ոնց են հարստանում։ Հա, նորից եկեք բան վերցնենք վառ օրինակը, հա, ոչ Սարուձոր, Աշոտ Կարապետյանի առանձնատունը, որը որ կառուցվել է տան դիմացը գտնվող գարաժի վրա, ավտոտնակի։ Ամբողջ Երևան քաղաքի հեղինակությունները, ես ուրիշ կերպ չեմ ուզում ասեմ, հեղինակությունները իրենց դումաններ են դրել։ Մեկ առաքելա ցեմենտ, բանվորական ուժը, այն մյուս առաքելա քարը։ Չեն կարա չանեն։ Խոսքը քրեական հեղինակությունների մասին է։ Դե խոմ մշականակությունները չէին անելու։ Բալա ոստիկան պետը չի կանչում, իրեն ասի ինչ է կատարվում այս կանանք։ Թող կանչի։ Եթե տեղեկացված չի, տեղեկացրել ենք։ Թող կանչի։ Թաղային հեղինակություններ կանչվել են Երևան քաղաքի քրեական աշխատասենյակ Իրակոսյան Ռոմանի եւ ասել են շեֆը տուն է սարքում, պիտի մի բան անեք։ Մարդը մեկը փողով, մեկը քարով, թեմենդով, ով ինչով կարա։ Ով ինչով կարա։ Vel են որ կոնկրետ մասիվի քաղաք տենց անվանել, ամբողջությամբ գտնվում է Աշոտ Կարապետյանի տրամադրության տակ։ Օրինակ, մասիվի PPS աշխատողները այմ արդեն սկսվել է ապրիլ ամիսն է, իրականացնում է առանձնատան հողային աշխատանքները։ Այսինքն մարդը աշխատանքի փողում աշխատանքի տեղը կամ հանգստյան օրը քախան կամ չգիտեմ այնտեղ փոցը ինչ են ասում այդ գյուղական աշխատանքներ անելու լուրջ եմ ասում իատան առևտուրը ինքը ասենք նշում է ինչա պետք է բարակ կանաչի պետրուշկա չգիտեմ տա ուղարկվում է մասիվի միլպետին թե մասիվի միլպետը իաջեբից է դանում թե օպերի ջեբից անում նու բնականաբար այդ գումարը ինչ-որ մի տեղից է պետք է պրակտիկա է էլիտար ոստիկանության Նազանի ժամանակ դες բան չկար, որ Երևան քաղաքի ոստիկանապետի տան համար իրականացել առևտուր։ Եվ դա ալում է շաբաթական 2 անգամ։ Անգամ առևտուր անող այդ մի քանի անգամ տեսել ենք տղա ջան, ես ինչ ես անում, ցելոֆաները լի շեֆի տան առևտուր եմ տանում։ Իա դեմքին այլով ժպտալով, չգիտեմ։ Եվ սա է, հա, ես նման ոստիկանություն եմ աշխատելու, գիտեք ինչ, ճիշտ է ճիշտ արդեն։ Այն խոսքերը, որ մենք ամեն օր լսում ենք, որ մենք բարվել ենք, պետք է վերջ դնել, սպայի պատիվը արատավարող երևույթներին, զիջում պայքար, դրանք այդ ամեն ինչին շոու է։ Մինիմում։ Մաքսիմում։ Խայտարակություն։ Ես մի հատ բան ասեմ, անգամ այս մտքի հետ էլ, այդ տեսեք էլիտար չէ, ինչ-որ։ Ես աշխարհում չգիտեմ մի ոստիկան որտեղ ոստիկանները հանդես կան աղավնու տեսքով հրեշտակների։ Ես հաղորդման սկզբում ասացի, որ պարոն Գասպարյանը բավականին շատ է գտնվում կրոնի ազդեցության տակ։ Եվս մեկ բառ օրինակ։ Դուբինգով, պագոնով չի լինում։ Չի կարող հրեշտակը ձեռ բացասել դուբինգով վրա։ Եթե իրանք հրեշտակներն են, ապա ոստիկանապետը իր տեղակալներն ովքեր են։ Հրեշտակ հաս Հիսուս Քրիստոս, այսինքն եկեղեցի կրոն ոստիկանություն, սես մի տեսակ ասել է մի հատ կոլորիտ։ Մենք այսօր ոստիկանություն ունելով ֆինանսական խնդիրներ, ոստիկանությունը պահում է երկու հատ հոգևորական մեջ եպիսկոպոս, եպիսկոպոսի
պատկերակի միջանցքում մատուցում են պատահակ խնկարկության տեսքով։ Ոստիկանությունը որ չարքենք ոտից գլուխ։ Ոնց եք համոզեք։ Սովետի ժամանակ նման բան մտածելու համար ձեզ կուղարկին հոգի, դաժե մտածելու, ինչ եմ ասում, արտահայտվելու համար։ Ոստիկանության այդ օպերները, երբ որ վառելիքը բաժինը ստանում է, տանում փոխանակում են գազով 5 բենզինի դիմաց, ասենք խոսքյունը գազ լիտր կոպիտ օրինակ ասեմ, խոնարհ մետր գազ։ Գազի չէ, ավելի շատ քշեն։ Էդ էլ ամ չի բաժանվում այդ օպերների մեջ, որովհետև հիմնական նորից միլպետ եւ այլ, եթե միայն Աշոտ Կարապետյանի մեքան օրը 2 անգամ Սևան Երևանա գնում 500 ոսը 02 մեքենա, կամ ներողություն օրը 2 անգամ գնում գալիս այդ ամենը բանը վարալիկաշ, այսինքն սուղ միջոցների հաշվին մենք պահում ենք հոգևոր հայր, մենք հոգևոր հայրի օգնական, մենք դիան տրամադրում ենք մեքենա, տրամադրում ենք աշխատավարձ եւ այլն եւ այլն եւ այլն։ Կներեք, ես դա չեմ հասկանում։ Հիմա հասկանալի է ինչի են ձեզ մեղադրում տերորիզմի Դե հա, հակա ինչ կրոնական հակտ եք արել կամ պատրաստում եք։ Ցավոք սրտի ոչ մի։ Դուք նկարել եք տները նրանց։ Ես ընդամենը նկարը հանել եմ առանձնատները, Այս ազնապես ձեր հետևից են ընկած, հա, թե ժողովրդական լեզվով ասած։ Իհարկե կա դες բան։ Նկարը հանել եմ եւ տները, եւ մեքենաները, եւ խրախճանքի վայրերը, եւ իրենց պետական աշխատավարձող ապրող մի քիչ կողմնակի եկամուտ, մեղր ծախողի մատերը պիտի մի քիչ մեղրոտ լինեն, դա սովորական բան է, բայց մեղրի մեջ, դա արդեն ճիշտ չի։ Իա փեսային կամ սիրուհուն մեքենա է նվիրում։ Ով։ Կամ մեծ անգամ։ Եվ մեքենա տեղել նաև բավականին թանկանոց, թանկարժեք պետհամարանշնորհ եւ այլն, դա արդեն հաբարգացությունը կներեք արտադրության համար։ Չի կարելի այդպես։ Եվ այսօր յանք չունեն ինձ ուղղակի կպնելու համար, հասկանու՞մ։ Դե ասեն դու ունես բիզնես, ոչ կարան ասեն ինչ որ այս մի տեղը փող ես վերցրել։ Կտան էլ սարքեցին տերորիստ, Ահմեդական, ինչ ասես տարբեր տեղեր մտցրին, հանին ինչ պիտակավորում համասեռամոլ, ինչ ասես, ոչ կպցրեցին զուտ իրանց հոգևոր հանգստության համար, բայց էլի այդ մարդիկ չեն հանգստանում։ Կանոնաբար նաև ես։ Ես լսել եմ, որ նախարարությունում կադրային քաղաքականության մեջ որոշում է կայացնում Վլադիմիր Գասպարյանը Տիկնազորի պետը, կա այդպիսի բան թե։ Իհարկե կա։ Նա որոշում ով ուր գնա, ով ինչքան։ Դա այդպես է։ Եթե դա պետք է գնա Երևանի, նաև համաձայնեցում է Աշոտ Կարապետյանի հետ, որովհետև եթե հանկարծ փոխվեց Աշոտ Կարապետյանը սովորություն է, այն մարդը չի եկել իր դաբրոյով, այդ մարդը այդքան երկար այդտեղ չի մնում Երևանի գարնեզոնի մեջ, նամանավանդ եթե ինքը գնում է պատասխանատու պաշտպանի պետ, օպերգծով տեղակալ մի պետ եւ այլն։ Շատ է քննարկվում նաև հասարակության ոստիկանությունը որոշակի դերակատարում է ունենում ությունների ժամանակ եւ աշխատում է կոնկրետ կուսակցությունների դեմ։ Եթե ոստիկանությունում կուսակցություն կասկածում են որևէ կուսակցության մեջ, նաեւ այսպես ասած մաքրում են նաեւ կուսակցականներից։ Այ քննարկվեց վերջերս կապված բարգավաճ կուսակցության հետ։ Կա նման բան, թե դրանք չափազանցություններ են։ Կա, որովհետև անձամբ ինձ շատ ծանոթ եւ հարազատ մի երիտասարդ, որ բավականին նորմալ աշխատող էր, ջահել կադր, ինքը աշխատանքվեց, այսպես ասած, հետո անգամ իրան մեջբերում են արել Կարապետյան Աշոտով, որ կնաշնորհակալ եղի, որ դատում։ Նրա համար, որ իր հարևանը ուղղակի Բարգավաճ Հայաստանից էր։ Ոնց հարևանը։ Տան հարևանը։ Հա։ Կիլիկիայի բնակիչ էր, իր հարևանն էլ Բարգավաճ Հայաստանի ինչ որ ակտիվիստ էր, որը նաև իր մանկության ընկերն էր։ Ու հա, զուտ որպես հարևան, որտեղ միասին գնացել են դպրոց այդ երեխեքը, ասենց ասած երեխա ժամանակ։ Եվ այդ տղային ազատեցին զուտ նման ու երբ որ եկավ դիմեց ինձ, բայց գիտես ինձ հեռացել են ներքին անվտանգություն մեզ կոնի ինչ որ ասում դա։ Ես այդ հարցը Ես մարդուն ինչ եք հեռացել։ Ինձ պատասխանեցին, որ դու չգիտես, ինքը ինֆորմացիա դուրս տալի։ Ինֆորմացիա դուրս տալ հասկացողությունը ես փորձեցի հասկանալ ինչ է նշանակում։
դուրս տալի, կամ ոնց է հիմնավոր այս մարդ ինֆորմացիա դուրս տալի, դե եթե այս մարդ ունենա մի փոքր ոչ հայկական մենթալիտետ, կփորձի դիմել դատարան։ Աշխատանքից հեռացնում ենք առանց որևիցե մի պատճառաբանության։ Բաթու գիս, որովհետև մենք գաղտնալսել ենք, իրականացվել է լսում ես եւս մեկ ապացույց, որ քաղաքական նկատառումներով կա լսումներ, ու ինքը ինչ-որ ինֆորմացիա իհարկե այդ գաղտնալսման հետ կապված ես չհավատացի, որ կոնկրետ այդ օպերին, ինքը զուտ նրա համար, որ ինքը ուներ հարևան, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունից էր եւ այդ մարդուն պետք էր ասել ճանապարհ։ Եվ ինքը չէր ահագին մարդիկ այդ ժամանակ ընտրությունների ազատվեցին աշխատանքից։ Կասկածվում էին, որ Աբովյանի կոնկրետ Կոտայքի մարզի ոստիկանության ես հիշում եմ իրենց վիճակները, երբ որ այդ մարդում են հնարավորինս շատ շփվեին ոչ մեկի հետ, հարևան, բարեկամ, հարազատ, չգիտեմ, որտեղ դեռ բարգավաճյան մերձավոր եւ այլ կարծիքի չտեսնեն, ինչ որ մեկի տան կողքով անցավ, մոտքով անցավ։ Կամ այսօր հաջողությամբ իմ օրինակը, երբ որ ես գրեցի եւ դուրս եկա աշխատանքից, որովհետեւ պարոն ոստիկանապետի համար անընդունել է, երբ որ դու ես գրում գնում։ Ինքնուրույն հեռացնում։ Այն մարդիկ, որոնք որ ինչ որ մի կերպ առնչություն ունեին իմ հետ, ծանոթ աշխատանքից հեռացրեցին։ Այսինքն պրակտիկան, այս եւս մեկ 37 թվի մեթոդ, եթե դու ընդունել ես սրա հետ ունես, ուրեմն եթե ինքը գնացել է, դու էլ ես գնում։ Հասկանում եք։ Մասնագիտական որակ, լավ աշխատում, բան չեն առնում։ Տվյալ օպերա, որին որ ազատեցին իմ հետ կապված, այդ օպերա ընդամենը 1 տարվա օպերա ես սպանություն էր բացահայտել, լինելով ֆիզկուլ ինստիտուտի շրջանավարտ, ընդունել էր համակարգ եւ կար մարդը բացահայտել էր սպանության դեպք Տերյան փողոցի վրա իրականացված ինչ-որ սպանության դեպքում։ Հեռացեցի նրա համար, որ կապ ունի ինձ հետ։ Այսինքն բարև բալուս։ Եվ եւս մի քանի այդ ձեռագրեր։ Այսինքն ես ճիշտ եմ, որ համակարգի մարդիկ չպետք է լինեն ոչ ցանկալի կուսակցությունների եւ մարդկանց հետ։ Դու բարեկամություն չպիտի անես, եթե բարեկամություն սարսվի, չգիտեմ, խնամի են, հարազատ են, հորաքույր են, մորաքույր է եւ այլն։ Նրանք ովքեր ակամա, ասենք բարեկամ ունեն, ես բարգավաճ կամ ցանկացած ընդդիմադիր։ Ընդդիմադիրի մասն խոսքը։ Շնորհակալություն խնդրեմ։ Սելեստայտողներ, մենք անդրադարձանք բանական համակարգին, դուք լսեցիք հետաքրքրներ, մենք պատրաստ ենք նաև լսել մեր ոստիկանության պաշտոնական տեսակետը բոլոր այս փաստարկների նաև մերներին հերքումներ, եթե կարող հնարավորություն եք, ցանկություն եք, կարող եք գալ։ Շնորհակալություն զրույցի համար, մենք կհանդիպենք ցտեսություն։ Հունվարի 20-ին օրը ցերեկով 2 տղամարդ Մասիս քաղաքի տներից մեկն էին մտել։ Գողության պահին տանտերը վերադարձել էր։ Հյուրասենյակում քաշքշուկ էր սկսվել, բնակարանատերը երկաթե կողպեքով խփել էր մեկին, նրանք էլ աթոռով հարվածել էին տանտիրոջն ու փախել։ Դեպքի վերաբերյալ օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգը ստանալուն պես Մասիսի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց նշված հասցե։ Ոստիկաններն ուսումնասիրեցին տան տարածքը, կասկածվողների արտաքին նկարագիրը 2 բնակարանագողի էր հիշեցնում, որոնք վաղուց էին Մասիսի ոստիկանների տեսադաշտում հայտնվել, սակայն պատասխանատվության ենթարկելու համար բավարար հիմքեր էին պետք։ Օպերատիվ խմբի մի մասը դարանակալեց տան մոտակայքում, մյուսները տարբեր կարգախմբերի հետ հսկողություն իրականացրին Մասիս քաղաքի ելքերի ու մուտքերի մոտ։ Ծավալուն հետախուզական միջոցառումներից հետո կասկածյալները, որոնցից մեկը 52, մյուսը 29 տարեկան էր, Ռենո Մակնիշի իրենց մեքենայով հայտնաբերվեցին Մարմարաշեն գյուղում։ Վարորդի գլուխը վնասված էր, նա էր, ում կողպեքով խփել էր
բնակարանատերը։ Երկուսն էլ մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին ոստիկանության Մասիսի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ 52-ամյա տղամարդը 2018 թվականի մարտից մինչև 2022 թվականի հունվարի 20-ը Ջրահովիտ գյուղում եւ Մասիս քաղաքում 10-ից ավելի բնակարանային գողություններ ու գողության փորձեր էր արել։ Հարմարեցված գործիքով բացել էր բնակարանների դռները կամ պատուհանները, գողացել փող, ոսկեղեն, բանկային քարտեր, մարզական մեդալներ, հեռուստացույց, բջջային հեռախոսներ, հոսանքակարգավորիչներ, կենցաղային ապրանքներ ու աշխատանքային գործիքներ։ Մի խոսքով ինչ հնարավոր էր եղել։ Ջրահովիտ գյուղի տնից հափշտակված գողոնի մի մասը հայտնաբերվել է, միջոցառումներ են ձեռնարկվում մյուս բնակարաններից գողացվածը հայտնաբերելու ուղղությամբ։ Տղամարդիկ ձերբակալվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունվարի 19-ի գիշերը ոստիկանության Վարդենիսի բաժնի ծառայողներն օպերատիվ տեղեկություններ ստացան, որ մի խումբ անձինք գողանում են սոթ, քաթեր, կոթային գծի հոսանքալարերը։ Նրանք արագ արձագանքեցին ու տղամարդկանց բռնեցին հենց գողության պահին։ Վարդենիս քաղաքում սոթք եւ ակունք գյուղերում բնակվող տղամարդիկ բերման ենթարկվեցին բաժին։ Տարածքի զննությամբ հայտնաբերվեցին կացին ու հոսանքալարի փաթույթներ, որոնք առգրավվեցին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ նրանք անցած տարի էին հոսանքալարեր գողացել։ Դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունվարի 21-ին ժամի 9:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության նոր-նորքի բաժին հաղորդում էր ստացվել, որ Քոչինյան փողոցում գտնվող մի ընկերության պահեստից գողություն են արել։ Օպերատիվ խումբը մեկնեց նշված փողոց, փորձագետն ուսումնասիրեց դեպքի վայրը, իրավապահներն արձանագրեցին, երբ, որտեղից եւ ինչ են հափշտակել։ Հունվարի 20-ից 21-ը տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել էին պահեստի դռան փականը եւ գողացել էլեկտրական սարքավորումներ ու այլ ապրանք։ Քրեական հետախույզների արագ եւ օպերատիվ աշխատանքի արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գաղտնի հափշտակությունը հնարավոր է կատարած լինի Մայակ թաղամասի 34-ամյա մի բնակիչ։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նույն օրը տղամարդը ներկայացավ ոստիկանության նոր-նորքի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունվարի 18-ին ոստիկանություն զանգած տղամարդը հայտնում էր, որ Վայոց ձորի մարզի Ելփին գյուղում իր բեռնատարից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնեց ոստիկանության Եղեգնաձորի բաժնի օպերատիվ խումբը։ Ելփին գյուղի բնակիչ 55-ամյա տղամարդը մանրամասնեց, որ գիշերը քանդել հանել են գյուղի առաջին փողոցում կայանված իր կամազի 2 մարտկոցները, պատճառելով մոտ 170,000 դրամի վնաս։ Ահազանգից 12 ժամ էլ չէր անցել եւ հանցագործությունը բացահայտվեց։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ստացվեցին տվյալներ, որոնք իրացնելու համար Եղեգնաձորի ոստիկանները ստիպված էին հասնել մայրաքաղաք։ Հունվարի լույս 19-ի գիշերը ժամը 2-ին մոտ Երևանի Ջուղայի փողոցում հայտնաբերեցին ու գողություն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին 31-ամյա մի տղամարդու։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունվարի 19-ին ժամը 16:30-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները Հրազդանի կիրճից իր ՎԱԶ 2121 մակնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկեցին Կոտայքի մարզի Քասախ գյուղի 24-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգված եւ կաթուցիչներ, իսկ մեքենայի սրահից 300 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը թմրամիջոց է։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Հունվարի 21-ին ժամը 6:50-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Մաշտոցի Պողոտայից հետախուզման մեջ գտնվելու եւ ոստիկանի օրինական պահանջը չկատարելու կասկածանքով կենտրոնական բաժին բերման ենթարկեցին 3 երիտասարդի իրենց Nissan մեքենայով հանդերձ։ Բերման ենթարկված 28-ամյա երիտասարդի մեքենայի զննությամբ հայտնաբերվեց 75 գրամից ավելի քաշով մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ նրա հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։
Հարուցված քրեական գործի շրջանակներում հունվարի 22-ին դատարանի որոշման հիման վրա ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները խուզարկություն են կատարել Երևանում բնակվող 28-ամյա մի երիտասարդի կողմից շահագործվող Mercedes մակնիշի մեքենայում։ Հայտնաբերվել է 1 գրամից ավելի մեթամֆետամին տեսակի թմրամիջոցին նմանվող բյուրեղանման զանգված, մոտ 27 գրամ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված եւ առանց գրառման դեղահաբ։ Հայտնաբերվածներն առգրավվել են, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հունվարի 22-ին ժամը 17-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները Հրաչյա Քոչարի փողոցից ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով բերման ենթարկեցին Կոմիտասի պողոտայի 23-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգված ու կաթուցիչներ մոխրացած հետքերով։ Ըստ նրա հայտնաբերվածը մարիխուանա է։ Ավելի ուշ պարզվեց, որ երիտասարդը թմրամիջոցը ձեռք էր բերել տելեգրամյան մի օգտատիրոջից եւ համաձայնել էր Երևանի տարբեր թաղամասերում թմրամիջոց տեղադրելով վաճառելու գործում օժանդակել նրան։ Կասկածվողը Հրաչյա Քոչարի փողոցի այն հատվածից, որտեղ թմրամիջոց էր տեղադրել, ներկայացրեց դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Գողության հատկանիշներով ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժնում նախապատրաստվող նյութերի շրջանակներում որոնվում է տեսագրությունում պատկերված անձը։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Քանաքեռ Զեյթունի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Security. Russia's military buildup in and around Ukraine continues, with more than 100,000 troops in position and more on the way, including significant deployments in Belarus. We call on Russia once again to immediately de-escalate the situation. NATO firmly believes that tensions and disagreements must be resolved through dialogue and diplomacy, not through force or the threat of force. So today NATO has conveyed our written proposals to Russia. We have done so in parallel with the United States. And let me outline the 3 main areas where we see room for progress. First, NATO-Russia relations. Russia has cut diplomatic ties with NATO, which makes our dialogue more difficult. So we should re-establish our respective offices in Moscow and in Brussels. We should also make full use of our existing military-to-military channels of communications to promote transparency. Which makes our dialogue more difficult. So we should re-establish our respective offices in Moscow and in Brussels. We should also make full use of our existing military-to-military channels of communications to promote transparency and reduce risks. And look also into setting up a civilian hotline for emergency use. Second, European security, including the situation in and around Ukraine. We are prepared to listen to Russia's concerns and engage in a real conversation on how to uphold and strengthen the fundamental principles of European security that we have all signed up to, starting with the Helsinki Final Act.
This includes the right of each nation to choose its own security arrangements. Russia should refrain from coercive force posturing, aggressive rhetoric, and malign activities directed against allies and other nations. Russia should also withdraw its forces from Ukraine, Georgia, and Moldova, where they are deployed without these countries' consent. And all parties should engage constructively in efforts to settle conflicts, including in the Normandy format. Third, risk reduction, transparency, and arms control. History has shown that engagement on these issues can provide real security for everyone. So we need practical measures that will make a real difference. As a first step, we are proposing mutual briefings on exercises and nuclear policies in the NATO-Russia Council. We should also modernize the Vienna document on military transparency and work to reduce space and cyber threats. We should consult on ways to prevent incidents in the air and at sea, and recommit to full compliance with international commitments on chemical and biological weapons. Finally, we need to have a serious conversation on arms control, including nuclear weapons and ground-based intermediate and shorter-range missiles. These areas represent an agenda for meaningful dialogue, and I have invited allies and Russia to a series of meetings to address all of these issues in greater detail in the NATO-Russia Council. Allies are ready to meet as soon as possible. In all our efforts, we will continue to coordinate closely with Ukraine, as well as with other NATO partners, including Finland, Sweden, Georgia, and of course the European Union. NATO is a defensive alliance, and we do not seek confrontation. But we cannot and will not compromise on the principles on which the security of our alliance and security in Europe and North America rest. We remain fully committed to our founding treaty and our collective defense pledge enshrined in Article 5. We will take all necessary measures to defend and protect all allies. And with that, I'm ready to take your questions. And we'll start with Politico, David Hesselson. Thanks very much, Mr. Secretary General. I wonder if you can tell us if there are any plans for renewed talks, for further diplomatic talks, and what in the written responses do you think will provide the basis for a conversation, the kind of conversation you described going forward? As we have invited, I have, as chairman of the NATO-Russia Council, invited all 30 allies and Russia to a series of meetings where we are ready to sit down and to have substantive discussions on a wide range of issues. I mentioned main issues in the NATO written proposals we have sent to Russia today. We are also ready to sit down and listen to the Russian concerns. And we also strongly believe that these issues represent topics where we both can benefit. Arms control, reducing the threats from nuclear weapons, from short-range and medium-range missiles, addressing the threats and reducing the threats from cyberspace, but also from space-based weapon systems, more transparency on military activities. All of these issues represent in different ways areas where actually we can improve the security, both for NATO allies and for Russia. So at the end of the day, this is about whether there is a will to engage in good faith and to try to sit down and find common ground. We'll now go to Natalia Drozdiak from Bloomberg. Hi, thanks so much for my question. I understand that NATO wants to keep an open door policy with Ukraine, but could it not, in either these responses or in responses going forward to Russia, would NATO consider in writing saying that Ukraine is not on track for membership anytime soon?
depending on the wording, this wouldn't necessarily close the door to membership, but it would simply state the reality of the situation. What we have made clear is that we will not compromise on some core principles, and one of them is, of course, that every nation has the right to choose its own path. So NATO respects a country or a nation when they decide to apply for NATO membership, as for instance Ukraine, or when they decide to not apply for a NATO membership, as Finland and Sweden have done. So this is about respecting the right for self-determination, and then at the end of the day, decisions on membership will have to be made by consensus among the 30 allies, and of course the country that applies for a membership. And that is fundamental principles, and that is also, of course, reflected in the NATO positions. The next question will go to Courtney Cube from NBC. Hi, thank you. I want to ask about the NATO response force, Secretary General. Can you give us your assessment over whether you think that is going to actually be activated and when? There's a lot of talk here in the U.S. that it could be activated in advance of some sort of movement by Russia as more of a deterrent. And then can you give us a sense of what you think the ultimate size could grow to, the number of troops and any special capabilities, any kind of insight into that? So we are now reaching out to Russia once again to try to pursue a path of dialogue and to find a political solution. That's the reason why we sent them this evening the written proposals from 30 NATO allies covering a wide range of different issues. But of course, while we are hoping for and working for a good solution, de-escalation, we are also prepared for the worst. And therefore, in parallel with our efforts on the dialogue track, we are also increasing the readiness of our forces, and NATO allies have also increased the presence, including in the Black Sea and the Baltic Sea region, with more ships and more planes, partly to conduct surveillance, to monitor, to have the best possible picture of the developments in and around Ukraine, but also to provide reassurance to allies. And then part of that is that we actually some weeks ago increased the readiness of the NATO response force. This response force is composed of different elements, and the lead element of the NATO response force consists of around 5,000 troops. It's currently led by France, but also other allies contribute troops to this lead element, and it can be deployed within days. And then we have additional follow-on troops that can also be deployed on short notice. To deploy the NATO response force or any element of the NATO response force, we need a decision by the North Atlantic Council, by NATO, and that decision will be made if necessary, and we will deploy if necessary. We have plans in place that we can activate, execute on very short notice. So what we have done over the last weeks is to increase readiness, and then what we've done over the last years, since Russia used force against Ukraine the last time, we have increased our presence in the eastern part of the alliance with battle groups in the Baltic countries and Poland, and also more air policing and naval presence. I welcome the US decision to assign 8,400 troops on high readiness to the NATO response force, just demonstrating the very strong commitment from the United States to European security, and demonstrating the strength of NATO, bringing NATO allies together and having a multinational force like the NATO response force. We'll take the next question from Denis Dubrovin from TASS.
Thank you very much. Good evening. My question is about the possibility for Ukraine and Georgia to join NATO. As NATO has said that there will be no compromise on this. Should we understand that the decision of Bucharest summit will not be dismissed? As of now, many politicians in Ukraine and Georgia are using this statement to show to its people that that their countries will become members of NATO and the European Union very soon. It was the case, for example, in Maidan in 2014. Don't you feel that you are lying or getting wrong signal to those countries? Thank you very much. We are standing by the core principles on which European security has been based for many years, for decades, and that is that we respect the sovereign right of every nation to choose what kind of security arrangements it wants to be part of or don't want to be a part of. And that's the reason why we, of course, respect decisions by Georgia and Ukraine to apply for membership, and also the reason why we have engaged in a very strong and close partnership with both these countries. Our focus now is on reforms, is to help to modernize and strengthen the defense and security institutions and to meet NATO standards. But also why we respect decisions of countries not to apply for membership, for instance, as Finland and Sweden, but also with them we have very close partnership, politically strong and close consultations, and also our forces exercise together, train together, and we have achieved a very high degree of interoperability. So this is about respecting nations and their right to choose their own path, and that has not changed. That is actually a principle that also Russia has subscribed to many times, starting with the Helsinki Fine Act in 1975, but also the Paris Accord in 1990 and many other documents where this principle has been clearly stated. We'll now go to Thomas Gutschke from Frankfurter Allgemeine Zeitung. Thanks a lot. Secretary General, my first question is there anything new in your in the answer that has been transmitted to Russia that did not come up when Russian officials were at NATO for the last NATO-Russia Council? And the second question, there clearly is a risk that Russia takes this written response as a pretext to attack Ukraine because its requests or have not been fulfilled, obviously. So why did you still decide to reply in written form? Thanks. We decided to reply in written form because we take it very seriously, the efforts to try to make progress in our political dialogue with Russia. And we have listened to Russian concerns. We have listened also to the Russian call for a written response. And I also think it's helpful not only to meet in the NATO-Russia Council, as we did a couple of weeks ago, having an oral and open and frank discussion on many of these issues, but also actually to go one step further and to write down and agree among 30 allies proposals, ideas, topics where we believe it is possible to make progress, to find a way forward and to find areas where we can actually agree. And that's the reason why we have put all this into a written document. Of course, many of these positions and views were also reflected in the discussion we had in the NATO-Russia Council. But the fact that we now are submitting a written document provides us with the opportunity to be more specific, to go more into the detail and to be more concrete
on everything from how to reduce the risks from missiles, short-range, medium-range missiles, reduce the risk of nuclear weapons, arms control, to transparency on military activities or cyber threats and how to reduce threats from, for instance, space-based weapons. We strongly believe that within these areas there is actually plenty of room also for Russia to see benefits and something that can be mutually reinforcing the security both for Russia and for NATO allies. And that's the reason we have conveyed the proposals, and that's the reason why we really hope that Russia will read through them, the proposals and the documents from NATO and from the United States, and then be ready to continue in further dialogue. Let me also add that there is no secret that we are far apart and that there are some serious differences between NATO and Russia. But at the same time, that makes it just even more important that we look into the proposals, listen in a reciprocal way to our concerns, and try to identify political solutions where we can agree to prevent a new armed conflict in Europe, which will of course be extremely serious and something we all have to try to prevent. Well, the next question will go to Greg Palkett from Fox News. Sorry. Thank you, Juana, and good evening, Secretary General. Thank you for allowing us to ask these questions. I've got to ask the question that I asked you 2 weeks ago, frankly. Are we closer to war with Russia now than we were 2 weeks ago, considering the developments of recent days? Tensions are increasing. Russia continues its military buildup, and we see also more troops not only in and around Ukraine, but also now in Belarus, where Russia is in the process of deploying thousands of combat troops, hundreds of aircraft, S-400 air defense systems, and a lot of other very advanced capabilities. And this takes place under the disguise of an exercise, but it integrates very much the Russian forces and the Belarusian forces. And these are highly capable combat-ready troops, and there is no transparency on these deployments. So, of course, this adds to our concerns. It adds to the tensions, and it shows that there is no de-escalation. On the contrary, it's actually more troops, more capabilities in more countries. But at the same time, that makes it just even more important to engage in a political effort to find a political solution. We'll now go to Beata Plomecka from Polish Radio. Oh, no. Hello, Secretary General, Beata Plomecka, Polish Radio. On the more transparency on the military exercises, what do you mean by this? Do you envisage the reduction of military exercises? Because if you reduce exercises, then what do you need the forces for example? And the second thing is, do you have all allies on board? Because in recent days, we heard some doubts about, for example, the German solidarity. Thank you. All allies are on board. All allies have agreed, and this is a document that all allies have negotiated and agreed, and that we have now, that I have now on behalf of 30 allies sent to Russia. So all allies are behind these positions, these proposals, and all allies also support what I would call the dual-track approach, the deterrence and defense, combined with dialogue. It's not possible for me to go into the specifics of each and every proposal, but what I can say is that we have actually proven before that transparency on exercises can be very helpful.
We have something called the Vienna document, which is agreed in the OSCE framework, and we strongly believe that we should invigorate that dialogue and that process, and to try to modernize the document to allow, for instance, observation, inspection of military exercises, and also to address a loophole in the existing agreements where SNAP exercises had not allowed it for any kind of inspection. And so this is partly about adhering to existing agreements, and partly modernizing, developing and strengthening the agreements on how to provide transparency on military activities, including exercises. And I think the importance of this is demonstrated and illustrated as we speak, because with the significantly increased Russian deployment of combat-ready troops in Belarus, and aircraft and advanced systems like S-400 and fighter aircraft, that is taking place now as an exercise. And of course, that is exactly why we need inspection and transparency on exercises. Because we have seen before, we saw that in Crimea in 2014, we have seen it many times before, that exercises, high readiness of forces as part of an exercise, is used as a disguise to launch an attack. So anything that can improve predictability, transparency on exercises will also help to reduce tensions and prevent exercises being used as a pretext, as a disguise for aggressive military actions. We have time for two last questions, and we'll go to Ketevan Kardava from TV Medi, Georgia. Good evening to everybody. Mr. Secretary General, Blinken says that U.S. offers pass forward in response to Russian demands. Do you really believe that it is possible when we are talking about Russia? And second question, does a written reply sent to Russia include the position of NATO on Georgia's future membership? And the final point, do you think that so far empty dialogue gave aggressor the chance to occupy and annex the neighbors? Thank you so much. A political solution is still possible. But then, of course, Russia has to engage in good faith to de-escalate and to sit down and really make a real effort to find a way forward where we can find a political solution. We have made our proposals. We are ready to listen to also the Russian concerns and engage in reciprocal efforts to find a way forward. On membership, well, we have stated clearly that we, of course, respect and will not compromise on the right of any nation to apply for membership, and that's a core principle for European security. Then I think it is important to also understand that we have proven before that it is possible to make agreements with Russia that is of mutual benefit both for Russia and NATO allies. We have decades of arms control, which has actually reduced the number of nuclear weapons in Europe by, on the NATO side, with roughly 90%, and banned different types of nuclear weapons, and also limited the number of strategic warheads in Russia and the United States. So arms control has proven effective before, and that's one of the reasons why we think it's important to re-engage once again in real efforts to strengthen and agree on arms control. But we are not naive, and we need to make sure that whatever we agree in different formats, this can be bilateral agreements, Russia, the United States, it can be agreements in the OSCE, it can be also things we agree in different formats. It has to be balanced, it has to be reciprocal, and it has to be, of course, verifiable. And therefore, at the same time as we are engaging in a serious effort to engage
with Russia in a political effort, in a political dialogue, we are also stepping up when it comes to readiness of forces, sending a clear message to Russia that if they use force against Ukraine or another country once again, it will have serious consequences. And of course, there's absolutely security guarantees for all NATO allies. That's also the reason why we have increased the readiness of the NATO response force. And for the final question, we'll go to Irini Zarkadula from ERT, Anna. Thank you, Anna, for the floor. Mr. Secretary General, a while ago, Secretary Blinken told that whether Russians choose the path of diplomacy, whether they choose the path of aggression, we are prepared. Do you feel that we can still choose the path of diplomacy, or are you scared of we are moving towards the path of further escalation regarding the fact that the United States have mentioned that clearly are favor of open door policy that NATO, of course, is in favor of as well? Thank you. So NATO decides on NATO's open door policy, and all NATO allies, including the United States, they stand by NATO's open door policy. But also, of course, we stand by the core principle, which is linked to that open door policy, that every nation has the right to choose its own path. We are concerned because we see that the military buildup continues, but for me that's not an argument against dialogue. For me that's an argument in favor of engaging in dialogue to prevent a new armed conflict. So we are prepared both to engage in serious dialogue. That's the reason why I put forward the proposals today, but we're also of course prepared for an eventuality or a situation where Russia once again decides to use force. And we are conveying a message of that will have severe consequences, sanctions. NATO allies provide support to Ukraine. That will also increase the cost of Russia if they decide to use force to conduct aggressive actions again in one way or another against Ukraine. And we are removing any question about our ability to defend and protect all allies by increasing the presence in the eastern part of the alliance, and also increasing the readiness of our NATO response force and being ready to respond if needed. Thank you very much. This concludes this press conference from NATO headquarters. Good evening. I should say, later today, the President will sign an executive order to make sexual harassment an offense in the Uniform Code of Military Justice. This historic addition to the UCMJ honors the memory of Army Specialist Vanessa Guillen, whose experience with severe sexual harassment was followed by a brutal murder, catalyzing national attention to the scourge of sexual violence in our military and helping advance bipartisan military justice reform in the 2022 NDAA.
This executive order also delivers on a key recommendation from the Independent Review Commission to strengthen the military justice response in prosecuting cases of domestic violence and fully implements changes to the UCMJ to criminalize the wrongful broadcast or distribution of intimate visual images. The Biden-Harris administration thanks Congress for its bipartisan commitment to pass monumental reforms to our military justice system and codify key recommendations from the IRC, the Independent Review Commission. We also look forward to continuing to work with Congress to support the safety and dignity of our service members. Also wanted to note that today we hit a major milestone in our global effort to be the arsenal of vaccines. 400 million doses shipped to 112 countries for free, with no strings attached. To put America's leadership into perspective, we have shipped 4 times more free doses to the world than any other country. And this is on top of our efforts to expand manufacturing at home and abroad, our close partnerships with manufacturers to provide their vaccines to hard-hit areas, and our work to turn vaccines into vaccinations around the globe. Last item for you. Today, the Consumer Financial Protection Bureau launched a new initiative to save American families billions of dollars a year in unexpected and hidden fees charged by banks and financial companies. Right now, as I'm sure many of you know, banks and credit card companies lock you in with low rates only to charge you high fees after the fact. If you've ever used a credit card, which I'm sure everybody in this room has, you are familiar with this. You're familiar with all those extra fees, balance transfer fees, late fees, and more. They add up. Collectively, the CFPB estimates that these junk fees drain tens of billions of dollars per year from American families. Consumers are already starting to feel the benefits of the CFPB's work in this space. After the CFPB published a report on bank overdraft fees in December, many large banks, Bank of America, Capital One, and Wells Fargo, announced they would reduce or eliminate some of these fees. That's an important start, but not enough, which is why the CFPB is interested in hearing about everyday Americans' experiences with unexpected fees. This latest initiative by the CFPB was previewed at this week's Competition Council meeting, and is just one of the ways we are, one of the steps we are taking to go after excessive fees that companies use to hide the true cost of products. From airline tickets to high-speed internet services, agencies are planning internet service fees, I should say, agencies are planning actions over the coming months that will make prices clear up front so that consumers can save money by choosing the best deals for them. Let me say one other thing. I know there is a lot of news out there today, so let me reiterate something that you heard the president say, and I also said over Twitter. It's always been the decision of any Supreme Court justice, if and when they decide to retire, how they want to announce it, and that remains the case today. So we are not going to have additional details. You are always welcome to ask any questions you like at any time, and there's a lot of news out there, but I just wanted to say that at the top. Josh, go ahead. Thanks, Jen. 2 subjects. So let's say hypothetically, a Supreme Court justice was to retire and announce it on his or her own terms. Does President Biden plan to honor his pledge to nominate a black woman to the court? Well, I've commented on this previously. The president has stated and reiterated his commitment to nominating a black woman to the Supreme Court, and certainly stands by that. For today, again, I'm just not going to be able to say anything about any specifics until, of course, Justice Breyer makes any announcement, should he decide to make an announcement. Okay, secondly, on Ukraine. Is the White House publicizing the troop buildups and the Russian disinfo efforts in hopes of deterring Moscow? And does the White House think that strategy is working? And are you prepared to release more details about what you say Russia's been doing? Yes, on the last one, as we have it, and I think you have all experienced that in here, also at the State Department and Defense Department briefings, and certainly from briefings delivered by national security officials, senior national security officials as well. I will say, Josh, that we are much more cognizant of the Russian disinformation machine than we were in 2014. And many of you covered, of course, the invasion of Ukraine in 2014. And we have made a decision, a strategic decision, to call it disinformation when we see it. And all across the federal government, various agencies are working together to fight disinformation and correct it. In part, we know, that's because we know that Russia's disinformation operation is highly developed. We are more wiser.
we are wiser. The world is wiser than they were in 2021, and Russia has a boundless capacity to misrepresent truth and what it's doing. And some of that tactic from their end is intended to set the predicate for them invading. And we need to be very clear with the global community and the U.S. public what they're trying to do and why. So there's a lot of efforts underway to do exactly that. In terms of whether it will have a deterrent effect, I think our biggest effort on that in that regard is laying out the clear potential consequences. But it is also important, and we think strategically important, to be very clear that what they're trying to convey publicly out there, a lot of that is misinformation, and people need to understand and digest that. Go ahead. Jen, what preparations is the White House engaged in broadly in the case of a Supreme Court vacancy? I'm just not going to detail any of that from here. Not about, unrelated to this, you can't detail what, like, doesn't every White House like to get ahead of this in case of a sudden passing in the case of Ruth Bader Ginsburg? None of that you can share? I'm not going to detail internal planning from here, no. Okay, then let me ask you a couple other questions. Is there any scenario in which the president would select his Vice President Kamala Harris for the Supreme Court? Again, I'm not going to speak to any considerations, preparations, lists, and as we've stated earlier, and you heard the president say, there's a long history of Supreme Court justices determining when they may retire, if they retire, and announcing that. And we're going to, that remains the case today. Clearly you are more wiser than to take those questions then. So I will ask you about a different topic, and that's Vladimir Putin, the president, saying yes, that he would very much consider personally sanctioning him in the case of a Russian invasion. Can you give us a sense, because Russia has dismissed or sort of poo-pooed that idea, what would sanctioning Vladimir Does Russia Putin have a role in determining our sanctions? No, but they've said that it would have no impact. So what impact would sanctioning Vladimir Putin have on him, and what would that look like? Well, I think what's important to note broadly is that what we've also said is that it will be far beyond, any sanctions package would be far beyond what was done in 2014. And that includes impacting business and economic interests of President Putin and the leadership of the Russian government. I would also note that while it has been our policy that we are not going to take options off the table from here, and we haven't, we also have been detailed what isn't in an initial package, and that doesn't mean that everything out there that's being talked about is in an initial package. Okay, thank you. Go ahead. Thank you. When you were asked about the vice president possibly being selected as a Supreme Court nominee, you said you're not going to speak to any considerations. Does that mean she is being considered? Again, Peter, I'm not going to speak to the reports of a Supreme Court justice retirement that hasn't been announced. So theoretically, would someone who's theoretically, I do like that you preface it. I appreciate that. Just wondering, hypothetically, theoretically, would someone who was an attorney general of a large state and who served with many key Senate votes be an attractive candidate to the president for an open Supreme Court seat? I see what you did there, Peter. But the president has every intention, as he said before, of running for re-election, and for running for re-election with Vice President Harris on the ticket as his partner. But again, I will just reiterate that I have nothing more to offer in terms of specifics or information on the reports this morning. Not enough. Would you have another question for yes. me? Go ahead. I know there's other things on your mind, on yes. your list over there. Now that you guys have submitted the written responses to Russia's demands, they are saying, if we do not receive a constructive answer from the West on our security demands, Moscow will take appropriate measures. Is that a threat? Appropriate measures? Well, let me first say that the aggressor here, as maybe you're echoing in some ways or raising, is Russia. Russia has tens of thousands of troops at the border. They have the ability also to make the decision to de-escalate, to bring troops back from the border, to participate in good faith in a diplomatic conversation, and that would certainly be our preference. So them making threats, I think Secretary Blinken had a very good quote, or it made me laugh, that he gave a couple of days ago where he said it was like the fox threatening to attack the hens in the hen house because they were feeling threatened by the hens. But our objective is to give them paths and to take part in a diplomatic conversation in good faith. And as the Russians talk about appropriate measures, if one of those winds up being a Russian cyber attack like DHS is warning about, would you guys consider that an act of war? Well, Peter, we have talked many times before. First of all, there's no
no information we have at this point about any imminent threat against the U.S. homeland. We are always prepared for cyber threats from a range of sources, and we have a range of tools at our disposal to use in reaction, and the President reserves the right to do that, but I'm not going to get into a hypothetical. And then on COVID origins, you guys are talking a lot about sanctions for Russia if they dare to invade Ukraine. What about sanctions for China at any point for misleading the world about the early days of the global pandemic? We have used sanctions as a tool as it relates to our concerns about the behavior of a range of countries, including officials in China, but I have nothing to preview for you at this point. Is it possible down the line, though, that sanctions would be considered some other form of punishment for their actions in the earliest days of the pandemic? Well, you know, we strongly believe, and the President has been clear and directly clear about the importance of them being transparent and providing data and information related to the origins of the pandemic, but I don't have anything to predict for you in terms of additional actions. So then my last one would be, the President said for months that he had not spoken directly to Xi about the COVID origins investigation. Now he says that he did talk to Xi about it, but nobody else was there. If the President had that conversation, did it work? And is Xi now playing ball? What are you getting at there? Are you suggesting the President wasn't being honest about his own conversation with Xi? No, but the story did change. For months, he was asked about it, and he said that he had not directly asked him about the COVID origins investigation. We don't share every detail of every diplomatic conversation. You know that. The President answered a direct question just a week ago, or I think it was a week ago, yes, and provided that information. Okay. Go ahead. Thank you. When was the last time the President talked to Justice Breyer? Have they had any communication today? I don't have any more details of their communications. I wonder if you can clear this up, because there seems to be some disagreement among some legal scholars. Is it your understanding and the understanding of this administration that the Vice President can be the tie-breaking vote to confirm a nominee to the court? I would have to check on the specifics of that. And just one more on the President's Supreme Court Commission. I believe they finished their report. They turned it in last month. Has the President had a chance to review this? Might we hear from him on any decision or input that he's had? He has received the report. I don't have any update on his analysis of it at this point in time. Go ahead. Take you somewhere completely different. Okay, let's go there. The China bill. Yes. Which the President last night in a statement said he's heartened by the bipartisan work on the package, which it was in the Senate, not so much in the House. Foreign Affairs Committee Chairman McCall said it was absolutely not bipartisan, will likely garner no Republican support. Are you guys involved in, and if so, in getting this to a bipartisan package eventually? And what are your priorities in that 3,000-page bill, since it is pretty long? And is your timeline the State of the Union? What are you looking at here? Well, I would say first that it did receive extensive bipartisan support in the Senate vote, right, in the Senate version. That our objective is, certainly remains, ensuring that this passes as soon as possible and the President can sign it as soon as possible. I don't have a new deadline or timeline for you. We believe that bipartisan competitiveness legislation will help us tackle supply chain issues and inflation head on, and will make investments in American manufacturing and our economic strength so we can outcompete China. And we're certainly advocating that and have been advocating that and deeply involved in conversations with the House and Senate. And our objective is certainly that to have legislation passed that can take a range of steps, strengthening R&D, boosting manufacturing with important and imperative funding for chips, manufacturing chips, so we can make sure we bring down the cost of cars, as we know, which is leading to 1/3 of the inflationary pressure out there in the country. We want this legislation to help businesses and communities in every corner of the country outcompete their global competitors. In terms of specifics, as you noted, it's quite a long bill. We're certainly involved and engaged in it with officials from throughout the administration, but I'm not going to detail specifics of what we're for and against in it either. Is there any possibility that, should this play out, you know, sort of similar to the infrastructure bill, take a long time, House Republicans will not get on board, that you, given the pressure of the chips shortage on inflation, that you just take out the strip out the chips portion,
pass that individually and then negotiate on the rest? Do you see that? I'm not going to make a prediction of that at this point. I mean, as I understand it, the status of the legislative process is that both the House and the Senate have indicated that it will go to conference and they'll work out disagreements that they have over components of the legislation. Also, the Senate version had 68 votes, and certainly we believe that increasing and improving America's competitiveness and investing in R&D, research and development, and making sure we're more competitive in communities across the country is not a partisan idea. So we are hopeful about that process moving forward quickly, and the President would certainly like to sign it as soon as possible. And then one more on this bill too, that is a difference between the House and the Senate version. The House version published last night had this outbound investment screening mechanism that wasn't part of the Senate bill. It would potentially block investments in countries like China. Does the White House support this provision, and will you fight that that's going to make it in the final package that's reaching the President's desk? I'm not going to get into specifics of the bill. I would tell you that we are in daily contact from the White House with House and Senate leadership and committees, and we're discussing the path forward, but we're not going to negotiate the pieces from here. Anything you can tell us on the work the executive branch is doing on exactly that same thing? Because Jake Sullivan has been talking about a potential mechanism like this being interesting to you guys and potentially working on this, but we haven't heard about it in a while. I can see if there's any additional update from the National Security Team, of course, and certainly I know he's talked about that in the past, and it remains a priority. Go ahead. I have to give it a shot myself as well. Go ahead. In this hypothetical alternative reality where a vacancy were to open up, could you say who within the White House would be sort of leading the charge on the selection vetting process? As the President said, I'm sure that if and when there is an announcement by Justice Breyer, there will be more to be said. And we'll have more conversation in here. I'm sure he'll have more to say, but I'm not going to have anything more for you at this point. Just switching gears on the energy front, the administration said on Tuesday it's in talks with major energy producing countries and companies around the world over a potential diversion of supplies to Europe if Russia invades Ukraine. Have any of the energy companies or countries contacted by the administration told you that they do indeed have an ability to divert extra supplies to Europe? Well, that's been part of the conversation, but I don't have any announcements to make on their behalf. But certainly, that's been our objective, is to ensure that we are prepared for the possibility of the supply, the natural gas supply, which, as you know, is very much a regional issue, and there would be a big regional impact, less so here in the United States, as well as the global oil supply and ensuring there is enough supply in the market. What do you see is the risk of the contingency planning failing to secure Europe's energy supply, since our reporting suggests so far that the industry has little or no capacity to do this? There are no question there are logistical challenges of especially moving natural gas. We know that. That's part of our discussion with a lot of these companies and countries. But again, these conversations are ongoing and we don't intend to fail on them. Thank you. Go ahead. A number of lawmakers sent a letter to the White House today, including Chuck Schumer and Elizabeth Warren, asking the White House to release the memo that the Education Department put together looking at the president's legal authority to cancel student loan debt. I wonder, do you have a response to that, and why hasn't this memo been released? Well, let me first say no one has paid or been required to pay a single dime of federal student loans since the president took office over a year ago. And I'll also add that our country is seeing one of the strongest economic recoveries in history, and the pause announced in December gives some breathing room for several more months to borrowers who are still coping with the pandemic. The Education Department will continue working to ensure a smooth transition to repayment. I would reiterate also that the president supports Congress, members of who sent the letter and others, sending him a bill that would provide $10,000 in debt relief, and he continues to look into what debt relief actions can be taken administratively. I'd also note that in terms of loans that have been forgiven since the president took office, beyond the pause on repayment, a total of $15 billion benefiting more than 675,000 student loan borrowers has been part of the forgiveness. Borrower defense to repayment, $1.5 billion. Total and permanent disability repayments,
students loans forgiveness, I should say, $7.8 billion, ITT tech students, $1.3 billion, and public service loan forgiveness, $5 billion. So we have been doing a broad range of forgiveness and also have had this pause in place, meaning that no one who has student loans has been required to pay since the president took office. But does the White House plan to release the memo? Like, does the White House plan to tell the public whether it thinks it has the authority to cancel $10,000? Well, as I said, again, we're still looking at administrative options, but Congress can also send the president a bill that would provide $10,000 in debt relief, and he'd be happy to sign that bill. On the trip on Friday to Pittsburgh, can you talk a little bit more about why the president is taking this trip? Is this about the president getting out more? I know that he talked about that last week, that he wanted to get out and, you know, be face-to-face with people. Is that what this is about? That's part of it. I think if the president could spend every day out on the road, he might do that. There are, of course, a lot of responsibilities as president that don't make that possible. So that is certainly part of that, and I expect you'll see him out on the road more in the coming weeks as well. It's also an opportunity for him to speak about his economic agenda and what steps he's taking to make people's lives better, to lower costs for Americans, to rebuild their communities, to make us more competitive, but certainly to interact with people in communities, those who disagree with him and those who agree with him as well. And just quickly, on the executive order that's being signed later on today, is that order coming out because the NDAA did not do enough to address the issue of sexual harassment? Like, why is this order needed? It was a key recommendation from the Independent Review Commission, so it's delivering on the Independent Review Commission's recommendation, which is something that was supported, these recommendations, and delivering on them by the leadership of the Department of Justice, so it's an effort to implement that. Go ahead. I wanted to start with a question on behalf of a colleague on the radio network who wants to know if you have any update on the launch of Build Back Better World, which was supposed to, I guess, be implemented earlier this year. And would Dalip Singh's upcoming trip to Africa include scouting projects for Build Back Better World? I'm happy to check with our national security team. We have talked about Build Back Better World and been working a lot behind the scenes on efforts to launch that around the world, and the president has talked about it on virtually all of his foreign trips to date, but I can get more specifics about Dalip's trip. And on the meeting the president had today with the CEOs about Build Back Better is the strategy now with sort of the president talking about breaking it up in chunks potentially, is the plan to bring a new proposal to Democrats in Congress? What does that strategy look like as it relates to kind of the meeting that he had today? Is he trying to get a sense of what the priorities would be from these private sector CEOs? The meeting was not a negotiation. It was not the basis of a negotiation. Those discussions will happen between the 50 members of the Senate who need to support a package, a big chunk, to move it forward. This was an opportunity to hear from business leaders, and I think you heard a number of them speak during the open press component of the meeting, and I know a number of them will be doing interviews, maybe with some of you afterwards as well. What I think was interesting and compelling to the president when we were talking about this last night was that they're all experiencing different challenges as they look ahead to their, many of them very successful businesses. Some of that is ensuring they can have enough women at a senior level in the workforce, and lowering the cost of childcare and making that affordable is a big issue that the CEO of Etsy has talked about, for example, quite a bit. The CEO of Cummins has talked a lot about climate change, or the climate agenda, and the importance of investing in that moving forward, because those are industries that will grow and have a huge opportunity for our manufacturing industries here in the United States. Those are all components that are part of the president's Build Back Better agenda, but he really wanted to hear from them on their industries, of the best way to grow their businesses, the middle class, and how components will certainly impact them. Is that a message the president plans to take to Democrats? Is he going to present something smaller, a big chunk, sort of a more narrow piece of legislation or proposal that perhaps can get unstuck in the Senate? Well, again, I don't have any predictions of the legislative process. This was not a meeting about the legislative process. The president and senior members of our legislative team and senior White House officials are in
constant contact with a range of senators, committee members, staffers, and really the point we're at now is determining what components there can be 50 votes for. And that will hopefully include a big chunk of what the president has proposed. But that's what the status of that is. But this was not a meeting to discuss legislative strategy or how to navigate conversations with different senators. Go ahead. Yeah, Jen, I have a couple more on BBB. Ron Klain said last week that he'd like to see BBB legislation approved as quickly as possible. Some Democrats, Representative Jayapal, are saying that March 1st, the State of the Union, is kind of a deadline for action. Does the White House see it that way in terms of the time frame? Do you see the No, March we have 1st not as set a deadline. No. And 5 Democratic senators wrote the president and the vice president urging them to keep the child tax credit expansion in BBB. But the president seemed pretty clear in the press conference he wasn't sure that that could happen. Is he reviewing that? Could he change his mind? Well, the president proposed the child tax credit extension. He very much wants to see the child tax credit extended, and you've all heard him talk about how proud he is of the expanded child tax credit because of the impact it had on cutting childhood poverty by 40%, for giving people some extra breathing room. And there's some recent studies and evidence that the child tax credit helps working families in the developments and opportunities for all children. So he has long been an advocate. Again, this is the legislative process, right? And there needs to be 50 votes. We need every Democrat to support a package moving forward. I don't have anything to preview or predict for you on that front. That is going to be up to them to determine what that looks like. One more. Should you have a Supreme Court nomination that has to make its way through the Senate, is there any concern that that could crowd out priorities like Build Back Better and make it that much harder to get something done here? Not without getting into any specifics of what may be on the docket. We have to walk and chew gum at the same time here in the White House, and that includes navigating, the buildup of military troops on the border of Ukraine. That includes trying to get an omnibus bill passed and get our competition bill passed. That includes continuing to be the arsenal of vaccines to the world, and we are entirely capable of doing more than one thing at once. Go ahead in the back. Thank you, Jen. I have 2 questions, 2 different topics. Okay. First one on Ukraine. Is it about the Supreme Court? No, actually, no. I'm not part of this this bunch. The president earlier this week said he talked to all NATO leaders. Canada has offered a $100 million loan to Ukraine and is considering, could be announced this afternoon, further support assistance. What type of contribution does the president think Canada could make to this crisis? Well, we welcome the support of Canada and any country that is contributing to the needs of Ukraine, that is defending the territorial integrity of Ukraine, and defending what we feel is a fundamental value that we share with Canada and a number of countries around the world, which is the fact that no country should be able to invade and take the territory of another country. So we're not going to assess what they should do or not do. Every country has different capacities, capabilities, legal authorities. We recognize that, but we certainly welcome their support for Ukraine. So the president hasn't asked for arms shipments or troop deployments? I'm not going to get into any more details of conversations. We just recognize that every country has different capabilities, capacities, authorities, and a range of contributions, and doing it in a coordinated way we think is very effective. I'd like to talk about, I have a question about Haiti. Okay. So Canada hosted an international meeting last week. Prime Minister Trudeau has called for immediate action to fix the security situation in Haiti. You know that in the next 2 weeks it would have been the end of President Jovenel Moïse's term if he hadn't been assassinated. What's the U.S. plan, particularly in terms of security, knowing that there's no newly elected president to swear in on February 7th? Well, let me first reference, and I think you're probably aware of this, but last week Deputy Secretary Wendy Sherman participated in a high-level ministerial hosted by Canada to discuss
sustainable, inclusive solutions to the challenges faced by Haiti and Haitians. The ministerial was an opportunity for global leaders or high-level officials to reaffirm the continued international commitment to support Haiti as it confronts growing insecurity, works to restore its democratic institutions, and revives the country's economic development. We're also continue to work with Haitian authorities and international partners to provide additional assistance from the United States to the Haitian National Police to strengthen law enforcement, build up anti-gang operations, maintain peace and stability. And we have also, in response to heightened humanitarian needs in Haiti, USAID has provided more than $92 million in assistance in fiscal year 2021. So we're working on a range of channels, including in close coordination with other leaders about how we can help prop up humanitarian needs, address their security needs, and act in a coordinated way as Haiti looks to their future. Okay. Go ahead. Just a quick question on inflation. Many people believe that government spending is a big factor in the current inflation levels. Can you speak to concerns that spending plans that come out of Build Back Better aren't paid for and so could mean higher deficits and more inflation in the future? Aren't paid for? Build Back Better is paid for. Entirely. Okay. Can you speak to the concerns that are coming in that it's Who are not the concerns actually from, though? But who's saying it's not paid for? Because there have been a range of economists saying it's entirely paid for, and that has been a priority for the president. It has also been concluded by a number of Nobel laureates and experts from a range of economic experts on the outside that it will not contribute to inflation. So those are the global experts that we would point to, but there may be others suggesting something else, but I don't know who those people are. if those bills do pass, it will not raise taxes? Well, something being entirely paid for means that part of that is the highest income Americans, that companies would be asked to pay a little bit more. That has been part of the proposal and part of reforming the tax system to make it more fair. So they're also not expected to contribute to future inflation then? The Build Back Better bill, again, it's fully paid for. We would point to Nobel laureates and a range of global economists who have conveyed that it would not contribute to inflationary pressures. Go ahead. Thanks, Jen. I wanted to ask about the impact that President Biden's experience in foreign policy has on his handling of the current situation with Russia and Ukraine. Obviously, he served on the Senate Foreign Relations Committee. He was vice president when Russia invaded Crimea. He oversaw the end of the war in Afghanistan last year. Can you just talk about how those various experiences have informed his decision-making and his thinking on the situation currently with Russia and Ukraine? Absolutely. So one of the lessons learned I talked about a little bit earlier in response to Josh's question, which is the ability and the boundless capacity of Russia to misrepresent the truth and spread misinformation through a range of channels. I mean, they have a range of state-run media channels that are not just prevalent in Russia, but around Eastern Europe, across Europe. You can even find them in the United States. But even beyond that, this is a capacity that we've seen them utilize in 2014 and 2016 and many times in between. So one of the lessons that we have learned is certainly, and the president has learned, is certainly that it's important to call out this disinformation and to make clear to the American public, to the global community, what they're trying to do here and the fact that it is not accurate. They're trying to set the predicate for war. We've done that through a number of means. Last week, the administration announced sanctions on 4, of course, Ukrainian individuals. We also had a briefing, launched a website, released a fact sheet to educate the public on the Russia disinformation ecosystem. The FBI and DHS are coordinated with the intelligence community as well as state and local partners to ensure a common understanding of Russia disinformation and influence activities related to the situation in Ukraine. So that's one part. I'd also say that for the president, and this has been a priority for him since he came into office, building up our alliances and partnerships with the global community, ensuring that close coordination is front and center and is a priority, is something that he has learned through his time in foreign policy as the former chair of the Foreign Relations Committee, of course, as vice president, is imperative. And we believe that's proving to be very effective at this point in time. We've had more than 100
probably way more than that at this point, engagements with NATO partners, allies around the world, and we have a coordinated and strong approach to how we're approaching the buildup of troops on the border of Ukraine. So there are many lessons, but I would say those are two of the biggest ones. Right, and can I also ask about the China competitiveness bill Sure. that was mentioned earlier? Does the White House want to see Congress finish work on that before Build Back Better? Is there like a priority there in terms of getting that done? The president would like to sign it as soon as possible, but beyond that, I'm not going to get into an order of events. Go ahead. Thank you, Jen. I have a few questions. The first on the Supreme Court. Sure. Does the president believe that the current makeup of the court accurately reflects America's demographics? Well, I would say the president, as you know, asked for put together a commission that could review, that is a commission made of Democrats and Republicans of a range of legal views that could take a look at everything from the makeup of the court to how they select cases to the length of service to the size of the court. That's a report, as Mary asked about earlier, that he certainly has. I don't have an update on his review of that at this point in time. I will note, though, for you to go directly to your question, he has nominated a historic number of judges who are people of color, a historic, I don't know if it's a historic number of women, but a majority of the judges he has nominated are women. That speaks to his desire and his interest in having courts around the country that look like America and that represent the experiences of America, including public defenders and others. So that is the evidence of his commitment to that I would point to. Is it the expectation of the president and the White House that whomever he would nominate for any hypothetical vacancy, that would be an appointment that Democrats could unify behind? Well, that's always the hope. If that opportunity presents itself. Go ahead in the back. Thanks, John. The pace of Americans who are getting booster shots has dropped by more than 50% since December, and public health experts are saying that one cause that might be behind that is confusion over the CDC's distinction between being fully vaccinated and being up to date on vaccinations. Folks with whom I've spoken say that initially describing the 2-dose regimen for mRNA vaccines may have been premature. Given what we now know about variants and breakthrough cases, was it a mistake to say that people were fully vaccinated back last year before we knew what the virus is going to do next? Well, it was not a decision made by the White House. It was a decision made by our public health experts at the CDC who make those definitions or determine those definitions. They've also said that the term fully vaccinated refers to your primary series. So that means being up to date on your vaccines, which is true if you have kids. I have kids, making sure they're up to date. When they go to the doctor, you ask them if they need any shots. That is true of when you need a booster shot. You needed a set number of months, depending on what vaccine you got, past your second dose. That's something we think American people are more than capable of keeping up to date on. It is also true that we think more people need to get boosters, that boosters are very effective in protecting against serious illness, hospitalization, and that is one of the most effective steps that can be taken. 70% of eligible seniors have gotten their boosters, but certainly it needs to be higher in other age groups. I do have one on the news today. I'm sorry, you got to Go. try. Don't need to be sorry. It's okay. You're doing your job. So, if Justice Breyer were to retire, one of the last cases that he'll face as a member of the Supreme Court obviously will be Dobbs versus Jackson, which court watchers are saying is likely to weaken or potentially overturn Roe v. Wade. If his potentially final opinion ends up being a dissent in the Dobbs case, what is the administration's plan to protect abortion access as best it can beyond trying to pass a congressional remedy, which I think, unless you guys have 10 extra senators lying around, might not be able to beat a filibuster? Well, without speaking to the future of the Supreme Court, what I will reiterate is that the president has been advocate for codifying Roe. That's something he certainly thinks and hopes that Congress will act on. We've also taken steps and have announced steps in recent days even for HHS to amp up their support for providers across the country, and that's something we will continue to look for ways to do, but I'm not going to make a prediction of the outcome. Thanks, everyone. German Chancellor timing, do you guys have that? Not yet. Hopefully we'll have it soon. Thank you, Jen. Jen, any response to the Fed signaling it will raise rates in mid-March? I would just say that the president, obviously the Fed is independent, and we stand by that, as does the president, that the Chairman Powell has indicated his plans to recalibrate in the past, and the president spoke last week to his support for that. Thank you, everyone. Thanks.
So you've probably read the entire newspaper regarding sanctions. We see that our Western colleagues are, without exaggeration, in some kind of a war hysteria, and they are saying that they will save Ukraine. They are crying on every corner about this. This is hysteria at its finest. As for us, we are ready. We have never attacked anyone. Always Russia was attacked, and those who did that always got the punishment they deserved. So the Western partners that we are working with, they have lost their direction, and they have led themselves into an impasse. I will not speculate about this. I can reaffirm that Russia stands ready to stand up to the national interests of our country and to ensure the security of our country and our citizens. Did you want to ask something else? And regarding Turchak's initiative, I think you answered this question regarding arms supplies to Ukraine. We have a very clear-cut position on this matter. We want to make sure that the Minsk agreements are implemented in full, and Ukraine is sabotaging these agreements. The Ukrainian patrons, the patrons of Ukraine, have been saying all along during the Biden-Putin summit in Geneva, they promised us that they will make sure that Kyiv honors its commitments under the 2015 package of measures regarding the special status of Donbass in particular, and I believe that the West must deliver on this promise and must make sure that Kyiv fulfills the Minsk agreements, and I do hope that this will happen. Other questions? We have already agreed on a date. I don't know about protocol matters. It will happen within 2 weeks. So colleagues are tired probably already. I have not commented these statements by this person because he has lost. Իրավական ապահովման բաժնի պետ Մարգարիտ Ազալիբեկյանին եւ ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Շուշան Դոդոյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք մի առաջարկության մասին, որով նախատեսվում է փոփոխել տեղեկություն ստանալու իրավունքի խախտման համար վարչական պատասխանատվության չափը։ Առաջարկությունը ներկայացրել է Արդարադատության նախարարության ինֆորմացիայի ազատության կենտրոնը։ Այժմ կխնդրենք Տիկին Դոդոյանին մանրամասներ ներկայացնել։ Այնուհետև կշարունակենք հարցերով։ Տիկին Դոդոյան, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչը հիմք հանդիսացավ, որ նման նախաձեռնությամբ հանդես եկաք։ Շնորհակալություն։ Ինֆորմացիա ազատության կենտրոնը հանրագիր էր ներկայացրել տարեվերջին Արդարադատության նախարարություն մի նպատակով, որպեսզի վերանայվեն վարչական պատասխանատվություն սահմանող վարչական պատասխանատվության չափերը, որոնք պետք է կիրառվեն տեղեկություն ստանալու իրավունքը խախտող պաշտոնյաների նկատմամբ։ Ինչու նման նախաձեռնություն եւ ինչու հիմա
պետք է արձանագրենք, որ տեղեկատվության ազատության ոլորտում առկա են բազմաթիվ խնդիրներ, որոնց մի մասը թեև լուծվում են, բայց մի ստվար զանգված է, օրինակ լիարժեք պատասխանների ներկայացվող պահանջները, հարցումների պատասխանները չուշացնելը, սրանք արդեն բավականին մեծ ծավալով խախտումներ ենք մենք արձանագրել վերջին տարիներին, եւ մյուս կողմից չկա որևէ կանխող, զսպող մեխանիզմ, որը կարող էր այս պրակտիկան որոշակիորեն բարելավել։ Եվ այդ նպատակով մենք մեր քննարկումների արդյունքում նաև հենվելով մեր ավելի քան 20-ամյա փորձի վրա եկանք այն եզրահանգման, որ այնուամենայնիվ վարչական պատասխանատվության նորմերը, եթե լինեն պատշաճ մակարդակի եւ նաեւ պատշաճ կիրառվեն, դրանք կարող են ունենալ լուրջ կանխարգելող գործառույթ, որոնք կարող են կանխել հետագա ապագա խախտումները։ Եվ այն նաեւ միտքն էր, որ մինչեւ ցավոք սրտի պաշտոնյան, այսպես անձնապես վնաս չի կրում իրավախախտումը թույլ տալու հետևանքով, հետագա խախտումները գործելիս զսպող որևէ մեխանիզմ չկա։ Եվ դրա համար նաև որոշեցինք, որ համարժեքորեն, այսինքն միջին աշխատավարձին չափին համարժեք, պետք է նաև որոշակիորեն բարձրացնել 189.7 հոդվածով սահմանված վարչական պատասխանատվության չափերը, ընդ որում այս պատասխանատվության չափերը կրկին մեր կազմակերպության նախաձեռնությամբ էին ընդունվել 2003 թվականին դեռևս եւ երբևէ չէին վերանայվել նախորդ 18 տարիների ընթացքում։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ արտադրության նախարարության ներկայացնի խոսքը փոխանցենք։ Խնդրում եմ ներկայացնեք, թե գործող օրենքով որքան է չափը, առաջարկությամբ որքան է դառնալու եւ դրական եզրակացություն արտադրության նախարարությունից կա, նախագիծը դրվել է շրջանառության մեջ, կասեք գործնականում մենք ինչ արդյունք ենք ունենալու ըստ ձեզ։ Ուրեմն գործող իրավակարգավորումների համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 189.7 հոդվածով սահմանված են հետևյալ կարգավորումները։ Տեղեկատվությունը ապօրինաբար չտրամադրելու արդյունքում նախատեսված է տույժի կիրառում, նվազագույն աշխատավարձի 10 պատիկից 50 պատիկի չափով Տիկին Դոդոյանի կողմից ներկայացված նախագծով առաջարկվել էր նշված տուգանքի չափերը բարձրացնել, դարձնելով նվազագույն աշխատավարձի 30 պատիկից մինչև 70 պատիկի չափով տուգանքի չափ, ինչպես նաև նույն խախտումը, եթե երկրորդ անգամ կրկնվում է, Վիվոյով սահմանված են հստակ կարգավորումներ նվազագույն աշխատավարձի 50 պատիկից 100 պատիկի չափով, իսկ առաջարկվող փոփոխություններով նախատեսվում է նվազագույն աշխատավարձի 100 պատիկից մինչև 150 պատիկի չափով տույժի կիրառում։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված էր հետևյալով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նորմի գործնական կիրառման արդյունքում առաջացած խնդիրները վկայում են, որ համապատասխան տուգանքի չափերը այդքան էլ չեն ծառայում իրենց նպատակին, տեղեկատվության տրամադրման մասով ձևավորված պրակտիկան վկայում է այն մասին, որ բազմաթիվ են անհարկի մերժումները, թերի պատասխանների ներկայացումը, ուղղակի պատասխան չտրամադրելը եւ շատ քիչ տոկոս են կազմում օրինական մերժումները, որպիսի պայմաններում նաեւ հաշվի առնելով, որ առաջին անգամ նշված հոդվածը լրացվել է Վիվոյով միայն 2003 թվականի դեկտեմբերի 1-ի փոփոխություններով, միգուցե այն ժամանակվա կարգավորումներով բավարար է եղել այդ տուգանքների չափերը, իսկ արդեն բավական ժամանակ է անցել, պրակտիկան վկայում էր, որ անհրաժեշտ են որոշակի փոփոխություններ կատարել։ Միևնույն ժամանակ նշեմ, որ փոփոխությունների կատարումը բխում է նաև մեր կառավարության 2019 թվականի դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունից, այնտեղ հստակ նպատակներ, ի թիվս այլ նպատակների սահմանված է նաև վարչական տույժերի չափերի վերանայում։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ Տիկին Միքայելյան, դուք էլ կանդրադառնաք, մինչ այս փոփոխությունները մենք ամեն դեպքում կարգավորումներ ունենք օրենսդրական, դրանք որքանով են գործում եւ ունենք դեպքեր պատասխանատվության, թեկուզ այս փոքր չափաբաժնով, վարչական պատասխանատվության չափաբաժնով, բայց ամեն դեպքում եղել են դատական գործեր, որ պատասխանատվություն են կրել։ Իրականում տեղեկատվություն ստանալու ոլորտը երևի թե այն ոլորտն է, որ բոլոր պետական մարմինները իրենց գործունեության ընթացքում
առնչվում են, որովհետև ցանկացած պետական մարմին երևի թե օրվա կտրվածքով բազմաթիվ դիմումներ է ստանում, որոնցով հայցում է տարբեր տեսակի տեղեկատվություն, ընդ որում հարկ է նշել, որ ոչ բոլոր դեպքերում է իրոք որ տեղեկատվությունը ենթակա է տրամադրման, որովհետև քաղաքացիները ընդհանրապես երբեմն չեն տարանջատում, իրոք դա տեղեկատվություն է, օրինակ տեղեկատվություն ստանալու դիմումների ներքո ցանկանում են ստանալ ինչ-որ իրավական նորմի մեկնաբանություն, որը բնականաբար այս պարագայում չի կարող դիտվել որպես տեղեկատվություն։ Հետևաբար կան իրոք դեպքեր, երբ որ տեղեկատվության տրամադրումը հիմնավոր է, որովհետև դա ինչ-որ տեղեկատվություն չի դիտարկվում։ Բայց բնականաբար պրակտիկան ցույց է տալիս ու նախագծի հիմնավորման մեջ ևս ներառվել այն հանգամանքը, որ շատ հաճախ են լինում անհիմն մերժումները, երբեմն ուղղակի չի մերժվում դիմումը անձի, բայց այնպես է պատասխանը, որ ակնհայտորեն անձը իր ակնկալվող տեղեկատվությունը չի ստանում։ Բնականաբար մեխանիզմը սրա դատարան դիմելն է, որպեսզի պարտավորեցնեն պետական մարմնին, ով որ չի տրամադրել տեղեկատվությունը, տրամադրի տեղեկատվություն, միաժամանակ պահանջելով նաև վարչական տույժ կիրառել տեղեկատվություն չտրամադրողի նկատմամբ, բայց հաշվի առնելով դատարանների ծանրաբեռնվածությունը, որ դատական գործերը դատարանում քննվում են շատ երկար ժամանակ, բնականաբար շատերը կխուսափեն դատարան դիմելուց, հաշվի առնելով, որ որոշակի տեղեկատվություն ստանալը կոնկրետ ժամանակի համար է, օրինակ հաշվի առնելով, որ գործը կարող է դատարանում քննվել 3 տարի, բնականաբար այդ տեղեկատվություն ստանալու արդիականությունն ու անձի համար կարևորությունը 3 տարի հետո կարող է նույնը չլինել։ Դրա համար շատերը խուսափում են, երկրորդ հնարավոր է նաև մտածում են, որ նախ տեղեկատվությունը շատ ուշ ենք ստանալու ինձ համար արդիական չի այլևս, բացի այդ տուգանքի չափերն էլ այդքան մեծ չեն ու ինչպես նշվեց արդեն զսպող մեխանիզմ չունեն, որովհետև եթե կիրառվի օրինակ վարչական պատասխանատվության միջոց 20,000 դրամ, բնականաբար դա այդքան էլ զսպող մեխանիզմ չի լինելու, իսկ նախագծի հիմնավորման մեջ նշվել է, որ որպես վիճակագրություն, որ այդ վարչական տույժի հիմա գործող կարգավորմամբ սահմանված տույժի չափը նվազագույն աշխատավարձի շատ քիչ տոկոսն է կազմում, մոտավորապես 5-ից 28%, որը բնականաբար չի կարող այդքան զսպող մեխանիզմ լինել եւ ուսումնասիրելով տարբեր երկրների փորձը, որտեղ ընդ որում երկրներ կան, որտեղ այդ վարչական տույժի տեսակը կոնկրետ էս իրավախախտման համար կարող է մինչեւ 60% հասնել նվազագույն աշխատավարձի, դրա համար որոշվեց հանրագրին ընթացք տալ, հաշվի առնելով ոլորտի կարևորությունը եւ իրականում առկա խնդիրները, ընդ որում քանի որ դատական գործերի մասն էլ խոսքը գնում, դատական գործերը իրականում այդքան էլ շատ չեն այս ոլորտի հետ կապված, նաեւ երևի թե իմ նշած պատճառներով գործերի երկարքնություն, անձանց կողմից ուղղակի ժամանակը չկորցնել եւ այլն եւ այլն։ Իհարկե դատական գործեր կան, որոնք եւ քաղաքացիների օգտին են եւ պետական մարմինների, բայց այստեղ էլ կան խնդիրներ, որտեղ հաճախ քաղաքացիները ուղղակի պարտավորեցման հայց են ներկայացնում որոշակի տեղեկատվություն ստանալու ու չեն ներկայացնում օրինակ նաեւ վարչական տույժ սահմանելու հետ կապված պահանջ։ Դատարանը քննում է, որոշում է, որ պետք է տեղեկատվությունը տրամադրել, բայց վարչական տույժի տեսակ չի կիրառում։ Հետևաբար ոլորտում իրականում շատ խնդիրներ են առկա։ Կարծում ենք, որ նախագծի ընդունմամբ որոշակիորեն ոլորտում առկա խնդիրները կլուծվեն, հենց միայն նրանով, որ կնախատեսի որոշակի զսպող մեխանիզմ, որը պետական մարմիններին, այսպես ասած, կնպաստի պետական մարմինների կողմից տեղեկատվության տրամադրմանը, երբ իրոք հիմքեր կան պահանջվող տեղեկատվությունը տրամադրելու համար։ Տիկին Դոդոյան, հաջորդ հարցը ձեզ ուղղված։ Եթե մի կողմից դատարանները ծանրաբեռնված են եւ շատ լրատվամիջոցներ կամ անձինք չեն ցանկանում դիմել դատարան այդ քաշքշուկների եւ երկարաժամկետ process-ով չանցնելու համար։ Մյուս կողմից էլ դատարան, երբ որ դիմում են, դատարանի որոշումները չեն պարտավորեցնում գումար վճարել։ Այդ դեպքում նույնիսկ եթե մենք բարձրացնում ենք, զսպող մեխանիզմը որն է։ Տեսեք, ինֆորմացիա ազատության կենտրոնը 70-ից ավելի հայցեր է ներկայացրել տարբեր տարիներին վարչական դատարան ընդդեմ տեղական ինքնակառավարման մարմինների, պետական կառավարման մարմինների դեմ տեղեկատվություն տրամադրելու պարտավորեցման հայցերով։ Պետք է ասեմ, որ բավական դրական պրակտիկա է ձևավորված, 75, նույնիսկ մի քիչ ավել տոկոսը այս բոլոր հայցերի բավարարվել է դատարանների կողմից, որոնք պարտավորեցրել են, ճանաչել են խախտման փաստը իրավունքի եւ պարտավորեցրել են մյուս կողմին տրամադրել տեղեկատվություն։ Փաստացի
Սակայն այս որոշումները եղել են անարդյունավետ, ինչու, որովհետև նվազագույնը 2-2.5 տարի են տևում տեղեկատվություն ստանալու պարտավորեցման այս հայցերով բավարարումները, եւ երբ որ մենք մի քանի տարի անց արդեն ստանում ենք տեղեկությունները, դրանք արդեն որևէ մեկին պետք չեն, որովհետև տեղեկատվությունը իր բնույթով արագ փչացող ապրանք է, եւ եթե դու չունես այսօր այս պահին, դու չես կարող վաղը ստանալով իրացնել քո մյուս բոլոր իրավունքները։ Դրա համար սա շատ կարեւոր է, որպեսզի իսկապես դատարանները քննեն այս գործերը արագ սեմ ժամկետներում, առաջին։ Եվ երկրորդ խնդիրը դա նաև վճարն է, որովհետև լրագրողները, հասարակական կազմակերպությունները եւ քաղաքացիները հաճախ ձեռնպահ են մնում դատական գործընթացներով վիճարկելուց, որովհետև դա թանկ արժե, պետք է վճարեն փաստաբանի ծախս, դատական տուրքեր եւ այլն։ Սա նույնպես խոչընդոտներից մեկն է։ Եվ երրորդ խոչընդոտը, որ այո, փաստացի մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ թեև պետական մարմնի դեմ ունենք բավարարված դատական ակտ, բայց հաջորդ անգամ, երբ որ դիմում ենք այդ նույն կառույցին, ասում են մենք ձեզ տեղեկատվություն չենք տալիս, գնացեք դատարանով ստացեք։ Այսինքն սկսվում է չարաշահման մեկ այլ շրջափուլ, եւ դրա համար մենք կարծում ենք, որ հատկապես վարչական պատասխանատվություն սահմանող նորմերը պետք է խրախուսվեն դատարաններում առավել ակտիվ կիրառվեն, որովհետև դրանք կունենան իսկապես հզոր կանխարգելիչ գործառույթ համանման վարքագիծը վերացնելուն միտված։ Եվ նաև վիճակագրությունը ներկայացնեմ, կոնկրետ մեր կառույցի կողմից ամեն տարի կազմվում է։ Տեսեք, միայն 2021 թվականին հարցումների միայն 72%-ն է իսկապես ժամանակին լիարժեք բավարարվել, դա այն էլ մեր կազմակերպության պարագայում, եւ մենք չենք ստացել երբևէ որևէ հիմնավորված մերժում, թեև ունենք թերի պատասխաններ, երբ որ 16%-ի դեպքում մենք չենք ստացել լիարժեք մեր խնդրած տեղեկություններ, ունենք լուր մերժումներ, երբ որ ընդհանրապես մեզ պատասխան չեն տվել 2%-ի դեպքում, եւ սրանք բոլորը հենց այն դեպքերն են, որ պետական մարմինը չի ցանկացել կամ համարել է, որ օրենքով լիազորված չի այդ տեղեկատվությունը տրամադրել, բայց ուղղակի չի կարողացել լիարժեք հիմնավորել մերժումը։ Այս նաև ունենք 5% անհիմն պատասխաններ եւ 2% անհիմն մերժումներ, երբ որ չափում ենք 18-19%-ից ավելի մենք հստակ խախտումներ ունենք, որոնք բոլորը կարող են լինել դատական գործընթացների առարկա, բայց մենք չենք գնացել այդ քայլին։ Ինչու՞, իմ նշած հանգամանքներով պայմանավորված։ Վերջին մեր գործը Երևանի քաղաքապետարանի դեմ էր, երբ մեզ չտրամադրվեց տեղեկատվություն, նաև մեր բողոքը անտեսվեց, մենք ունեցանք մարդու իրավունքների պաշտպանի որոշումը, որով հաստատվեց մեր իրավունքի խախտման փաստը եւ ռեկոմենդացիա տրվեց կառույցին պատասխանել, բնականաբար կառույցը որևէ քայլ չձեռնարկեց մարդու իրավունքների պաշտպանի որոշման կատարման ուղղությամբ եւ մենք հիմա ստիպված կրկին սկսել ենք դատական բողոքարկման գործընթաց, որը հուսով եմ կարճ ժամկետում լուծում կտա այս վեճին եւ բնականաբար նաեւ մենք խնդրենք դատարանից կիրառել վարչական պատասխանատվության, հուսով եմ արդեն բարձրացված տուգանքների չափերը։ Իսկ խախտումները հիմնականում ուժային կառույցներից բացարձակապես կապ չունի, որ կառույցն է, կապ ունի, թե դու ինչպիսի տեղեկատվություն ես ուզում։ Մի քանի դասակարգումներ կարելի ենք անել, եթե դա պարզ հասարակ տեղեկատվությունն է, օրինակ ուզում ենք հաստիքացուցակները, ուզում ենք նրանց ծրագրերը, ինչ միջոցառումներ են օրինակ կիրառում պոլիէթիլեն տոպրակների օգտագործումը, հա, մինչև իրենց հասած 50% օգտագործումը կարգավորման ուղղված, սրանք շատ պարզ հարցեր են, իրենք հանգիստ պատասխանում են, բայց երբ որ մենք հարցադրումներ ենք անում որոշակի գնումների, գործընթացների վերաբերյալ ծախսերի, քաղաքական որոշակի զգայուն հարցերի վերաբերյալ, այս պարագայում արդեն ունենում ենք կամ անպատասխան հարցումներ, որոշակի չարաշահումների, անօրինականությունների բացահայտմանն ուղղված տեղեկություններ ենք խնդրում, այս պարագայում արդեն սկսում են կամ թերի պատասխանները, կամ ուղղակի անտեսումները, կամ անհիմն մերժումները։ Ցավոք, դրա համար մենք այնպիսի բան գրեթե չենք ուզում, որը իսկապես օրենքով գաղտնագրված է, որովհետև իսկապես լավ պատկերացնում ենք, որ այո, եթե գաղտնիք է, այն պահպանվում է օրենքով եւ տրամադրման ենթակա չէ, մենք դա չենք էլ ուզում։ Դրա համար է նաեւ պատկերն այսպեսին, որ երբևէ մենք չենք ստանում, ցավոք սրտի չենք ստանում հիմնավորված օրենքի պատշաճողումներով մերժումներ, այլ դրանք անհիմն են, լուռ են կամ թերի լղոզած, ինչ որ sense պատտվում են տեղեկության շուրջ, բայց կոնկրետ տեղեկատվությունը փաստացի մեզ չի տրամադրվում։ Նմանապես 20 թվականի վիճակագրությունը բավարար չէ, բայց մենք տեսնում ենք նաև տենդենս, երբ որ թերի պատասխանները դրանք
կրկնակի աճել են 19-20 թվականների համեմատ 21 թվականին թերի այդ իմ ասած լղոզած պատասխանների դինամիկան կտրուկ աճել է եւ մենք այստեղ պետք է որոշակի քայլեր ձեռնարկենք դրանցից մեկը այս նախագիծն էր եւ շատ ուրախ եմ որ համագործակցության շնորհիվ հավանականորեն կդառնա արդեն օրենք, բայց նաև զուգահեռ ես կարծում եմ, որ արտադատական մեխանիզմներ պետք է հզորացվեն, ստեղծվեն, որպեսզի այս հասարակ հարցերը չգնան եւ ծանրաբեռնեն դատական համակարգը, այլ գոնե հնարավորություն կամ մեխանիզմ լինի, որպեսզի մենք կարողանանք մինչեւ դատարանները լուծում ստանալ եւ ստանալ մինչ այդ մերժված կամ լղոզված պատասխանները։ Խնդրեմ, կարձագանքեք առաջարկին արտադատական մեխանիզմերի կամ գոնե դատարանները հնարավորինս շուտ արձագանքեն նման գործերի։ Եթե ներկայացվեն առաջարկներ արտադատական մեխանիզմների, արդյունավետ արտադատական մեխանիզմների մասով, արտադատության նախարարությունը միանշանակ կքննարկի եւ հնարավորության դեպքում ինչ-որ ընդհանուր հայտարարի կգանք ու քանի որ իմ կողմից եւս բարձրացվեց դատարանների ծանրաբեռնվածության խնդիրը, նշեմ, որ նախատեսվում է որոշակի մեխանիզմներ, այդ թվում այլընտրանքային վեճերի լուծման մեխանիզմներ, արտադատական մեխանիզմներ եւ այլն, այդ թվում դատավորների թվի ավելացում եւ այլն, որոնք բոլորը բնականաբար միտված են լինելու դատավորների բեռի թեթևացմանը, դատարանների ծանրաբեռնվածության նվազեցման, ինչը բնականաբար հնարավորություն կտա ավելի սեղմ ժամկետերում դատական գործերը քննել։ Բնականաբար այս նախագծով նշվածը հնարավոր չի ապավել, որտեղ նախագիծը լրիվ այլ կարգավորման առարկա ունի, բայց դատաիրավական բարեփոխումների հիմնական ուղղություններից մեկը նաեւ հենց դատավորների ծանրաբեռնվածության նվազեցումն է, որը հուսով ենք կարճ որոշակի ժամկետում հնարավոր կլինի ապահովել, որտեղ իրոք խնդիրը պատկերացնում ու հասկանում ենք դատավորների ծանրաբեռնվածության, ամեն դեպքում հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախարարությունը պատրաստակամ է նման ոնց որ առաջարկները քննարկել, կոնկրետ նախագիծը եւս հանրագրի հիման վրա է, այսպես ասած նախագիծ դարձել, հետագայում հուսով ենք նաեւ օրենք նմանատիպ ռացիոնալ եւ տրամաբանական առաջարկները պատրաստակամ ենք քննարկել, նախարարությունը եւս իր սեփական ուժերով բավականին միջոցներ է ձեռնարկում, որպեսզի բարձրացված խնդիրներին փորձի լուծում տալ։ Մի բան էլ ավելացնեմ, եթե թույլ կտաք դատական գործերի մասով, առհասարակ վիճակագրությունը վկայում է, որ հիմնականում քաղաքացիները կամ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, լրատվամիջոցները նախընտրում են ավելի շատ գնալ տեղեկատվության տրամադրմանը պարտավորեցնելու հայցատեսակի ուղղությամբ, ամեն դեպքում պրակտիկան վկայում է, որ այդ մասով ներկայացված հայցադիմումները ավելի շատ են, քան թե օրինակ վարչական տույժ կիրառելու հայց ներկայացնելը, ու այս նախագծի ընդունման արդյունքում նաև հնարավորություն կտրվի, թե պարտավորեցման չէ, որպես այդպիսին գործողության կատարման հայց է ինքը ենթադրում, թե գործողության կատարման հայցերի մասով քանակների նվազեցում, այսինքն դատարանների բեռի թեթևացում, եւ միևնույն ժամանակ վարչական տույժի չափը իրավախախտների մասով արդեն կկանխարգելի հնարավոր նոր խախտումների թույլ տալը եւ դատական գործերի քանակը եւս կնվազի արդյունքում։ Նշեցիք, որ դատական գործերը քիչ են, փորձը ցույց է տալիս։ Ունեք տվյալներ մոտավոր տարեկան ինչին ինչքան է լինում։ Դե տարեկան հիմնականում մենք ուսումնասիրել ենք Dataleg Skype-ի տեղեկատվության համաձայն հիմնականում ինֆորմացիայի ազատության կենտրոնն է այդ հայցատեսակներով ներկայացնում։ Մոտավոր տարեկան, եթե չեմ սխալվում, 6-7 հայցատեսակ են ներկայացնում, հիմնականում այդ վարչական տույժ կիրառելու մասով, իսկ տեղեկատվության տրամադրելու պարտավորեցնելը բազմաթիվ են, միայն ինֆորմացիայի ազատության կենտրոնը չի, բազմաթիվ անհատներ, ֆիզանձինք, իրավաբանական անձինք իրենց կողմից խնդրարկվող տեղեկատվությունը չստանալու դեպքում արդեն հայցատեսակ գործողության կատարման հայցով դիմում են, խնդրում են պարտավորեցնել տրամադրել տվյալ տեղեկատվությունը, դրանք ավելի շատ են։ Եթե ամեն դեպքում քիչ են նման դեպքերը, իսկ գործիքակազմը մենք ներդնում ենք, այստեղ լրատվական հանրույթի հասարակական հատվածի ակտիվություն ակնկալվում է, որ նույնիսկ եթե ձգձգվի դատական գործը, բայց գործընթաց լինի, մեխանիզմը կիրառվի թեկուզ 2 տարի հետո։ Այդ դեպքում արդեն հիմնական նպատակը դառնում է ոչ թե տեղեկատվություն ստանալու խնդիրը, այլ նաև պաշտոնյային, այլ հատկապես պաշտոնյային պատժելը, ով որ խախտել է եւ որի այդ գործողության հետևանքով զրկվել է քաղաքացին կամ լրագրողը տեղեկատվություն ստանալու իրավունքը իրացնելու հնարավորությունից։ Բայց ես ուզում եի անդրադարձ կատարել արտադատական մարմիններին,
միջազգային փորձին հատկապես 20 տարուց ավելի ուսումնասիրել եմ այդ փորձը եւ տարիներ շարունակ այս խնդրի անհրաժեշտության բարձրաձայնել, որովհետեւ դատարանները չպետք է եւ չեն կարող լինել այս իրավունքի վերջնական իսկապես եւ լիարժեք խախտումների դեպքում լիարժեք վերականգնողի դերում, ինչու, որովհետեւ այո, մարդիկ ձեռնպահ են մնում ժամանակի, ռեսուրսների եւ ուղղակի տեղեկատվության բնույթը հաշվի առնելով, որը շուտ փչացող է, ինչպես հումձուկն է, եթե մենք այսօր այն չենք սպառում, վաղը արդեն այն ավելորդ է եւ որևէ մեկի պիտանի չէ։ Դրա համար լավագույն փորձը Եվրամիության փորձը, Միացյալ Նահանգների, Կանադայի փորձը վկայում է, որ ստեղծվում են հատուկ տեղեկատվության ազատության հանձնակատարի գրասենյակ կամ հանձնաժողովներ, որոնք սերմ ժամկետներում առավելագույնը 1-2 ամսվա ընթացքում անվճար քննության են առնում տեղեկություն ստանալու իրավունքի խախտման բողոքները եւ որոշում են կայացնում, ընդ որում այդ որոշումները լինում են պարտադիր բոլոր կողմերի համար եւ ենթակա են միայն դատական բողոքարկման։ Համանման մեխանիզմ մենք ունենք ստեղծած Հայաստանի Հանրապետությունում, դա անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն է։ Վերջինիս թերությունը սակայն այն է, որ այն գործում է գործադիրի կազմում եւ չի կարող լինել իրապես անկախ, անաչառ։ Գուցե այո, կառույցի ղեկավարն այդպիսին է, բայց օրենքով տրված մեխանիզմները այնուամենայնիվ հնարավորություն չեն տալիս լինել լիարժեքորեն եւ ամբողջությամբ ազատ քաղաքական, ֆինանսական, տնտեսական ազդեցություններից։ Եվ այս առումով ես կարծում եմ հատկապես օրինակ Էստոնիայի փորձը եւ Մեծ Բրիտանիայի փորձը վկայում է, որ անձնական տվյալների պաշտպանության եւ տեղեկատվության ազատության գործառույթները մեկտեղվում են մի կառույցում, որը Մեծ Բրիտանիայի պարագայում տեղեկատվության ազատության հանձնակատարն է, համանման անվանումով նաև Էստոնիայում, որտեղ այս կառույցները միանշանակորեն որոշում են կայացնում եւ պարտադիր լինում թե պետական կառույցների, թե մասնավոր եւ թե դիմող կողմերի համար։ Եվ սա անվճար է եւ պարտադիր կատարման։ Շատ լավ էր իհարկե, որ մարդու իրավունքների պաշտպանը այս ոլորտում արագ եւ որակյալ որոշումներ է կայացնում, սակայն փաստացի ունենալով մեր ձեռքին այս որոշումները, մենք չենք կարողանում իրացնել մեր իրավունքը, որովհետեւ պետական մարմինը կամ տվյալ դեպքում ես նշեցի քաղաքապետարանը պարզապես անտեսում է եւ չի կատարում որոշմամբ նշված այն գործողությունները, որը պետք է կատարեր։ Դրա համար ես կարծում եմ այդ որոշումները պետք է լինեն պարտադիր կատարման համար։ Դա է այն մեխանիզմը եւ այս պարագայում արդեն ընդհանրապես չենք խոսի նաեւ դատարանների ծանրաբեռնվածության մասին, երկարաձգձգումների մասին եւ թանկ լինելու մասին։ Հարցը անմիջապես կլուծվեր արագ եւ սեմ ժամկետներում եւ բոլորը բավարարված կլինեին, կարծում եմ։ Շնորհակալ եմ եւ Տիկին Միքայելյան, խնդրեմ ներկայացնեք նախագիծ իմաստաշրջանառության մեջ է դրված, ինչ ընթացակարգ է նախատեսված առաջիկայում, մոտավոր երբ ենք ակնկալում, որ ուժի մեջ կմտնի։ Նախագիծը ուղարկվել է շահագրգիռ մարմիններին կարծիքների ստացման համար, մի քանի շահագրգիռ մարմիններ արդեն իսկ արձագանքել են նախագծին, մեծ մասը դիտողություններ եւ առաջարկություններ չի ներկայացրել, արդեն երևի 7-8 մարմնից ստացել ենք համապատասխան կարծիքներ, քանի որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի կիրառման շրջանակը կոնկրետ այդ հոդվածի շատ մեծ է ու բոլոր պետական մարմիններին առնչվում է, բնականաբար մեխանիկորեն պետական մարմինները, ովքեր որ կիրառում են տեղեկատվություն տրամադրելու հետ կապված կարգավորումները շահագրգիռ են ու բոլորից պետք է կարծիքները ստանալ, մոտավորապես 7-ից 8 մարմիններ արդեն իսկ ներկայացրել են իրենց կարծիքները, մնացած կարծիքները ստանալուց հետո այդ բոլոր կարծիքները պետք է ամփոփվեն, ներկայացվեն վարչապետի աշխատակազմ, որպեսզի օրենքով սահմանված կարգով իրականացվի նախագծի քննարկումը, միաժամանակ նախագիծը տեղադրվել է նաև e-draft իրավական ակտերի նախագծերի քննարկման էլեկտրոնային կայքում եւ այնտեղ եւս հանրային քննարկման է դրված, որի ժամկետը 15 օր է։ Այդ բոլոր ժամկետները սպառելուց հետո արդեն նախագծին օրենքով սահմանված կարգով ընթացք կտրվի, ակնկալում ենք, որ կհասցնենք, այո, դրական կլինի ու ընթացք կտրվի։ Ես էլ ակնկալում եմ, որ քաղաքացիական հասարակությունը լրագրողները ակտիվորեն կայցելեն e-draft համակարգ եւ այնտեղ կքվեարկեն, կարդալուց հետո, ծանոթանալուց հետո կքվեարկեն այս նախագծի օգտին, որը շատ կնպաստի նաեւ գործընթացը ավելի արագ ու իսկապես որպեսզի այն ամփոփվի եւ ներկայացվի արդեն քննարկման։ Շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։